գործենք։ Արիտ կդրվի ընթացքում, որպեսզի դուք հարցեր հարցնեք եւ թաթարի ընթացքին իհարկե շփվելու արիտ կունենաք ներկայացնողների հետ։ Այդ քանը օրենքների մասով ազատ սկացեք tweet անելու երկու հաշթագներով, #2003 NOW եւ #SGS Yerevan։ Այս ամբողջ հանդիպման նշանակությունը շատ ավելի է, քան միայն այստեղ մենք ու մերոնք։ Այդ հաշթագերով մասնակցելով լայվով մենք աշխարհի այս խոսակցության մաս կգազմենք։ So խնդրեմ, հանգիստ ազատ tweet։ Oh, well, I assume you all heard that in English. You want it again? Don't smoke, don't talk, and turn your phones off. See, that was easy. And hashtag, that was clear, right? 2003 now and SGS Yerevan. If I translated, what's Ardashes doing? Tak manuma. Բարև ձեզ, ես Սալփի Ղազարյանն եմ CivilNet-ի, Civilitasi տնօրենը եւ այսօր մենք այբ դպրոցի հետ միասին կորձընկերներ դարձերենք թե MAG-ի հիմնադրամի եւ թե Mashable ընկերության, որպեսզի աշխարհի չեմ գիտեր քանի տասնյակ քաղաքներ եւ հավաքներ իրար միացնել։ I know Ardashes is translating, but I'm going to mix languages up anyway, and we'll just all deal. Այսօր մի տասնյակ հյուրեր ահագին իմաստուն բաներ պիտի ասեն այս նպատակի մասին։ Ինձ թվում է իրենք ինչ որ պիտի ասեն եւ ինչ որ մենք Skype-ով պիտի լսենք մի քանի հյուրերից, կարելի է իսկապես համատրել այս 3 բառերով։ Summit է, կակատաժողով է, որովհետև դուք կարևոր մարդիկ եք։ Կակատաժողովները կարևոր մարդկանց հավաք է։ Այս summit-ը մեր աշխարհի մյուս քաղաքների հետ տեղի կունենա միաժամանակ MAG-ի դարեկան գլխավոր ասեմբլեայի հետ։ Այսինքն MAG-ում նախագահներ, վարչապետներ, արտգործնախարարներ պիտի խոսին աշխարհի մեծ խնդիրների մասին, եւ մենք Երևանում եւ մի շարք ուրիշ քաղաքներում պիտի խոսենք մեր ամենօրյա խնդիրների մասին։ Բոլորս էլ փորձում ենք լուծում գտնել։ Լուծում գտնել սոցիալական նպատակներով եւ խնդիրներով եւ հարցերով։ Ոչ միայն տեխնիկական, ոչ միայն տնտեսական, ոչ միայն տեխնոլոգիայի հետ կապված։ Նպատակը social-ն է եւ good-ն է, որ այդ ամենի մեջով մենք լավ բան, բարի բան, օգտակար բան անենք։ That's it. It's the Social Good Summit. That means Alex is almost on the line. That's a good sound. Really, at the end of the day, it's amazing that 10, 12 years, Samuel will say better, I don't know how many years after we can say that IT is a part of our lives, the whole world is stopping to ask, okay, it's a part of our habits, customs, lives, but how do we make it do good for the whole world? And our 2 guests, assuming Skype, Ashkhadume, and everything else, the first one is Alex Sardar, who
is vice president for Counterpart International. And what I didn't say, I mentioned the two junior partners, I didn't mention the main partners. This, in Yerevan, Counterpart International has organized this as a partner with the United Nations Foundation and Mashable in order to make us part of the global conversation. I wish Alex Sardar was here, but the benefits of IT are that if there are two people in the world that we would wish cloned, Ardash, how did you translate clone? Anyway, if we would wish to have them cloned, one of them is Alex Sardar, someone who uses networks and institutions and people to do good. And the other one is Aaron Shirinyan, who is vice president of the United Nations Foundation, who also is God's gift to networking and using means to good ends. Now, I don't know which one we have. I'm told it's Alex. Alex, smile, you're on the camera. Yeah. Hi, guys. Naya, you're not here, but if you were here, what would you say? What would I say? I would say everything that Salpi said times 10. We are, you know, I've been following since 5 a.m. I'm in Washington, D.C. right now, so I've been following everything that's been happening with the Social Good Summit in Yerevan, starting with the hangout with our Bangladesh team, with all the stuff that's coming out of our Honduras and Tajikistan team, and most importantly, all of the results that came out of the Armenia Social Good Summit last year that has set the standard, at least for the counterpart portion of the summit, but also all of the great ideas that are being talked about at the summit in New York and that we're feeding off of. But the fact that you and I, and you know, I have the privilege of talking to all of the participants at the summit in Yerevan is exactly to the point of what you're saying. This is not about technology being a toy in our hands that we want to learn to be cool with and happy with. This is an essential existential issue at this point. If we know how to use the technology that is so readily available to us, then we've taken a leap towards solving some of the most significant issues in our lives, in our communities. And we've seen that happen in Armenia. Alex, last year we were talking about how in Armenia we had just begun to use technology for social issues, social groups. We are at a point, unusually enough, that we're taking it for granted. Does that mean that we're not therefore being bold enough, hamartzag enough to embark in new directions? It's almost become like the telephone. This is what you do. Right. Salpi, let me, you know, excellent question. And let me both say yes and no. And the yes part is sometimes the bells and whistles of technology and the fact that we're able to do things that we may not be able to do in our physical lives, that we get to do in our virtual lives, makes it feel like TV, like telephone. It's entertainment. But I want to point to a few examples of how the tools that we talked about last year, for instance, have become extremely important ways that young Armenians, not in Yerevan, are advancing the needs of their communities and the solutions in their communities. So I'll use a few examples. You know, we work with a network of 40+ youth groups across Armenia. And one of those groups, Verin Patagni, the YCAC, the Youth and Community Action Center in Verin Patagni, just last year after the summit, launched their own online radio. In an environment where access to media is not ideal, and certainly where talking about ideas and you know, third options, third alternatives to what we have in our lives is something that's essential. Verin Patagni, young people, young leaders from Verin Patagni have figured out how to do it and are doing it not only for their own community but for the whole world to listen to. So any Armenian from anywhere can get on the Verin Patagni online radio and talk and listen to what the young people of that community are talking about. Bravo. Right? So we have several other
YCACs, community centers, youth and action centers, that have launched their own YouTube channels, another form of communicating with the broader world, but also, Salpi, and this is the important piece, not just having what we all crave, a way of broadcasting ourselves on the internet, but teaching and learning through that. When you look at some of the videos that are uploaded, some of the things that are talked about on the YouTube videos and channels of, for instance, Nor Kharbert, Aigepat, Akhurian, and Lijashen community centers, they are actually teaching each other, they're learning from one another how to organize their communities, how to solve the trash issue in their communities, how to address traffic in some of these communities. We don't have those problems. I don't understand why. Right? Exactly. So this is what this technology is doing. And you know, for most of us who live in larger cities, particularly when we're in Yerevan, we forget that there's a whole other world out there that may not have the same luxuries. But we're finding that these communities and these young people in the communities that I mentioned are actually finding ways to do exactly what they need to be doing. Other ways, you know, technologically less bells and whistly ways that our communities, in Disse, in Areni, Vartenik, in these communities, we've had young people start up their Facebook pages. And I have to tell you, our team actually started up the Youth Community and Action Center's Facebook page. And on a daily basis, I go on that page and I learn something new. But more importantly, I see how they're learning from each other. You know, we had posted some months ago, we had posted an action item from somewhere in Ejmiadzin about a fundraising event for the community. And all of a sudden, we saw the same idea pop up across a lot of other communities where young people were leading, you know, $100 fundraising drive to do whatever they needed to do in that community. So it is becoming a major player. The technology is becoming a major player, but the technology is becoming a major player because these young people are saying, we're going to make it a major player, major element of how we think of our communities. Two quick questions before Skype goes bad. One is, how many countries, cities are doing what we're doing right now? And number two, what have you heard from them? I'm sorry to say that I don't know exactly the number of countries that are participating. I believe it's somewhere in the 79 or 80 numbers of countries that are participating virtually in the summit, but I may have to correct that. I'm not quite sure. But what we're seeing, what we're hearing, and let me use the 4 countries that are in the counterpart network that are participating in the summit this year. What we're learning is, just this morning when Bangladesh and Armenia were having their hangout, we learned about how intercommunities, community organizations in Armenia are opening up a whole bunch of new opportunities for citizens from communities that may not physically have access to each other to use services, to offer services, to address infrastructure issues from one another. So this idea, this mechanism that works in Armenia, and it's very specific to Armenia, given its size, given its history and structure, all of a sudden caught on in terms of an idea in Bangladesh. All of a sudden our Bangladesh team said, wait a minute, we may actually be able to pull this inter-community organization idea and institute it here in Bangladesh. A larger country, huge numbers of people, but certainly an idea that's worth trying out. One of the other things that we're seeing come about from the conversations among the 4 countries is this idea of, okay, so this year we're doing a 4-country connection for the Social Good Summit. What if we actually thought, okay, all of us do youth leadership camps in our programs in our country offices. What if we actually launched a global virtual youth leadership camp where Armenian youth leaders, Bangladesh youth leaders, and Honduras and Tajikistan and United States could actually come together for a week-long, 2-week-long youth camp and begin learning from each other through all of this technology, using all of this technology without having to ever cross a border. So essentially breaking down borders and having a youth movement across borders.
You know, I'm listening to you and I'm thinking, oh my God, Bangladesh and Armenia, we can solve problems the same way. But then I realized I'm saying something very silly because, heck, if we can use IT for the same phones and the same computers, why can't we use the same technologies to do social good? Absolutely. And Selby, I'll tell you something else. And this is my hope for the outcomes of this year's summit and certainly the discussion that's taking place in Armenia, is that we haven't even begun to tap into a fraction of the benefits and abilities that all of this technology is allowing us to use. You know, we tend to focus on the things that are readily available, you know, the social networking sites and the computer programs and so on. There's so much more simpler things that we can do. You know, the mechanism of, or the tool of SMSing for financial transactions, for information awareness raising transactions, phone calls, using phone technology, voice technology for much of what the Social Good Summit is talking about is also not fully tapped into in a lot of the places that we work in. So it's absolutely there. And it's not a silly thing you're saying. What it is, it's reminding all of us that we haven't begun to really realize what it is that we could accomplish sitting in our own homes, sitting in our communities, but always having the intention. And this is the important thing. All of this technology would not be useful if the youth leaders, if the communities that are participating in this did not have the intention of connecting and saying, you know what, my human rights issue, my civil society issue, my community development issue is mine, but it is no different than what is happening in India and in Bangladesh and in Honduras. It is, or in the United States. It is exactly the same thing, and the solutions are similar. All it takes is a conversation to begin. Լավ, վերջին պատկամդ, որ կորձի անցնենք ստեղ, ինչ ունես ասելիք? Keep the conversation going, խոսենք, միասին եթե կարողանանք շարունակենք երկխոսությունը, կհասնենք այն ամեն ինչին, որ ուզում ենք հասնենք։ Բայց կարևորը սա է, որ այսօր շատ ուրախ ենք, շատ զվարճալի է, որ Yep, that's what Skype does. Alex, we're losing you. Պիտի շարունակենք երկխոսությունը, այսինքն մի օրվա խնդիր չի սա։ Նպատակը իրար հետ միանալու, իրար հետ կապ ստեղծելու պիտի շարունակվի։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։ Կարոտել եմ ձեզ։ Նմանապես։ Alex Sardar, counterparty, the Noren director, Minchev Ansial Dari, Hima counterparty, vice president in Washington, D.C. Imastun and Khrakhusog as always. Երևի առանց ասելու ակնհայտ է որ Ալեքսի ասածները եւ ինչ պահանջադերը լալու մեզ արիտ կուտա պահանջադերը լալու այն ծևով որ մենք ընդհանրապես չենք ունենար այսինքն եթե մենք պիտի պահանջադերը լանք ընդհանրապես 10 հոգի զանգելով քրասենյակ երթալով թուր ձեծելով իրենք մեր կյանքը հեշտացրել են կմնա որ մենք այդ կորձիկը օգտագործենք ու կորձ տեսնենք այս շրջանակի մեջ Մեկ աշխատում ստուգից։ Բարև ձեզ։ Ես Արման Աթոյանն եմ, իմ հետ Հովանես Նահաղաջանյան, X-Tech ընկերությունից եւ նաեւ Citybox AM կայքի համահիմնադիրներն ենք։ Կարծում եմ շատ-շատերը արդեն տեղյակ կլինեն, որ գոյություն ունի նման կայք, կխնդրեմ ձեր բարձրացնել այն մարդիկ, ովքեր գոնե մի անգամ լսել են սրա մասին։ Շատ լավ, այսինքն նորից հենց հարցը նրանում էր կայանում, որ նորից չպատմենք նախագծի մասին, այլ ավելի շատ փորձենք ամփոփենք այս մեկ տարին, որ մենք անցկացրել ենք այս նախագծի շրջանակներում։ Ու հետաքրքիր զուգադիպություն կա այն իմաստով, որ նախագիծը բացվել է մոտ 1 տարի առաջ, հոկտեմբերի 1-ին, հենց այս նույն սրահում, IB աջակցությամբ, եւ եկեք արդեն սկսենք պրեզենտացիան, քանի որ ժամանակը մի քիչ սուղ է։ Խնդրեմ, ահա, անցնենք։ Չէ՞։ Orada var. Ստեղ տեսնում եք թիմը, այսինքն կայքը չենք ստեղծել 2 հոգով, այլ ստեղծել ենք մեր X-Tech-ի եւ նաեւ այլ մեր ընկերների օգնությամբ։ Ձախից ներկայացնում թիմը,
ու ձախ կողմի վրա ես եմ, հետո գալիս է Տաթևիկը մեր, ով օգնում է մեզ նախագիծը ավելի զարգացնենք, ծրագրավորողներ, դիզայներ, Ռովիկը որպես project manager եւ մյուս ծրագրավորողները։ Ինչն է հետաքրքիր այս նախագծի, որ մենք սոցիալական մեդիայից չենք։ Այսինքն մենք մասնագիտությամբ թիմը իրանք IT մարդիկ են, մարդիկ ովքեր աշխատում են ծրագրավորող ու կամ IT դիզայներ եւ այլ մասնագիտություններով։ Եվ բայց նպատակը ու շատ հետաքրքիր էր, որ նայում ենք նոր մենք այս վիդեո հոլովակը շատ համընկնում էր։ Այսինքն գաղափարը հենց կայանում էր դրանում IT-ի միջոցով ստեղծել գործիք, որը հնարավորություն կտա դարձնել մեր քաղաքը ավելի լավը։ Հենց նախագծի գաղափարն էլ հենց այդպես է կոչվում։ Պրոցեսը մի փոքր ներկայացնեմ, թե ինչ է անում իրենից Citybugs-ը։ Հնարավորություն է տալիս ցանկացած քաղաքացու, ով իր շրջապատում նկատում է որևէ խնդիր, որևէ բան, որ լավ չի աշխատում, որը կոչվում է IT տերմինով bug։ IT մարդիկ կան սրահում։ Քիչ ոնց որ լավ չի։ Ուրեմն bug դա նշանակում է խնդիր։ Այսինքն IT-ի մեջ եթե ինչ-որ խնդիր կա ծրագրում, դա անվանում են bug։ Հենց այդտեղից էլ գաղափարը եկավ Citybugs, այսինքն քաղաքի խնդիրները։ Մենք պատկերացնում ենք, որ քաղաքացիները իրանք նման են տեստիրովщикների, որը իրանք կարող են նկատեն որևէ խնդիրներ, որոնք կան քաղաքում, եւ պետք է այդ խնդիրները լուծել։ Բնականաբար միայն կայքում խնդիրների մասին գրելով չի կարելի ակնկալել, որ այդ խնդիրները կլուծվեն։ Մենք սկսեցինք փորձել գտնել համագործակցության եզրեր Երևանի քաղաքապետարանի հետ, որոշ ժամանակ անց դա մեզ հաջողվեց։ Այսինքն կայքը ունեցավ այն հաջողությունը, որ Երևանի քաղաքապետարանը տեղադրեց կայքում իր օֆիցիալ լոգոն եւ պատրաստ եղավ պատասխանել բոլոր խնդիրներին, որոնք գրանցվում են կայքի միջոցով։ Սա կարելի է համարել կայքի առաջի հաջողությունը, որ ինքը դարձավ ինչ-որ իմաստով օֆիցիալ։ Մի կողմից ինքը տարօրինակ էր, քանի որ անհասկանալի է, ինչի IT կազմակերպությունը ստեղծել մի հատ գործիք, որի մեջ քաղաքի վերաբերվող խնդիրներ են գրվում ու քաղաքապետարանը պետքա պատասխան տա ինչ-որ թմի կամ ինչ-որ ընկերության, թե այդ խնդիրը երբ կլուծվի։ Իմ կարծիքով էլ դա տարօրինակ էր, բայց մենք փորձեցինք ներկայացնել, որ այսօր արդեն մի քիչ դարը փոխվել է։ Մարդիկ երբ որ նույն խնդիրը գրում են օրինակ Տարոն Մարգարյանի Facebook-յան էջում, այդ խնդրի մասին եւս քննարկվում է, քանի որ խնդիրը հայտնողը հայտնում է խնդրի մասին, որը կա քաղաքում, անկախ նրանից, թե ում պլատֆորմն է օգտագործում։ Եթե նայենք Facebook-ը դա, Մարկ Ցուկերբերգի ծրագիրն է, Facebook LLC-ի ծրագիրն է, բայց դրա միջոցով հայտնված խնդիրները եւս լուծում են ստանում։ Եվ այդ նույն գաղափարն էլ հենց այստեղ էր, որ կապ չունի կայքը ստեղծել է մասնավոր ընկերություն թե թիմ։ Քաղաքների մասին կուզենամ Հովիկը ասի, քանի որ հիմա մենք ծրագիրը ավելի ընդլայնում ենք, Հովիկը կպատմի հիմա։ Նախ ծրագիրը սկսեցինք Երևանից, քանի որ հենց ծրագրի այդ գաղափարը Երևանում կայանալիք հեկատրոնի ժամանակ էր ծագել ու հենց Երևանից որ սկսեցինք, բայց արդեն այդ ժամանակ երբ որ զգացինք, որ Երևանի համար ինքը շատ լավ գործիք է դառնում, հենց այդ ժամանակից արդեն պլանավորել ենք Գյումրիի, Վանաձորի համար նույնը անենք, բայց մի քիչ սպասեցինք, որ Երևանի համար այդ ամբողջը ոնց որ էփվի, ոնց որ մարդիկ ավելի ճանաչեն, նոր անցնենք հաջորդ քաղաքների։ Երևանի համար այս թմով էինք անում, բայց քաղաքների համար, Գյումրի, Վանաձորի համար փորձեցինք մշակել այնպես ծրագիր, որ տեղի բնակիչներին ինչ-որ հնարավորություն տանք իրենց քաղաքում ինչ-որ բան փոխելու, քանի որ մենք Երևանից չենք կարող Գյումրիում ինչ-որ խնդիր բարձրացնել ու այդքան հաջողությամբ իրան անել, ինչքան օրինակ այդ նույնը մենք Երևանի համար կարանք անենք, դրա համար Եվրասիա հիմնադրամի հետ իրենց աջակցությամբ, նաև Երևանի համար էլ ենք իրենց աջակցությամբ արել, նու Գյումրիում, Վանաձորում եւ Արմավիրում նույնպես շարունակեցինք։ Հիմա ամենաակտիվը Երևանում է ու Գյումրիում էլ է ակտիվանում, անդե երեխեքը արդեն քաղաքապետարանի հետ են բանակցություններ վարում, որ ավելացած խնդիրները նույնպես Գյումրիի քաղաքապետարան գնան, նույն Երևանի սկզբունքով ընդեղ էլ ավելի երեխեքը ավելի ակտիվ են մասնակցում, քանի որ Երևանում այդ տեխնոլոգիաները մի քիչ ավելի շատ են, այդ ստարտափ community-ները ու իվենտները մի քիչ ավելի շատ են, իսկ Գյումրիում միջոցառումները ու սենց սոցիալական նախագծերը շատ քիչ են ու
երեխաների մոտ, երիտասարդների մոտ շատ մեծ հետաքրքրություն կա ու սպասում ենք նույնը նաև Վանաձորի ու Արմավիրի համար։ Ուրեմն նաև ինչ ենք անում այս տարի, քանի որ սկզբում իրան նախատեսել ենք մոբայլի ու վեբ համակարգերով աշխատելու համար, սպասում ենք, որ վեբում ոնց որ ամեն ինչ հավաքվի, նոր մոբայլը լինի, քանի որ մի քիչ խնդիրներ կային կապված այդ կայքի ճանաչելիության հետ ու այդ ժամանակ երբ որ կայքը աշխատում էր մարդիկ ոնց որ պահանջում էին որ մոբայլ հավելվածներ լինեն որ միանգամից տեղից կանան խնդիրները գրել մոտ երևի հենց ամսի 1-ով որ ուղիղ 1 տարի հետո մոբայլ application-ները արդեն կլինեն ու արդեն մոբայլներով կարան մարդիկ հայտնել խնդիրների մասին Ուզում ես դու պատմի այս Մի քիչ ստատիստիկայից խոսանք, քանի որ թվերը շատ կարևոր են, հա, ընդհանրապես պրոյեկտը հա լավա որ կա, բայց նաև հարկավոր է հասկանալ ինչքան է իր օգտակար գործողության գործակիցը, ինչքանով է ինքը կիրառվում։ Ընդհանուր առմամբ Երևանում գրվել է 303 խնդիր, որից 50-ը լուծվել է ու հենց անմիջապես կայքում կարող եք դուք տեսնել, կա լուծված խնդիրների հատված, որտեղ կան բոլոր խնդիրները, որոնք լուծված են։ Եվս 85-ը դրանք ընթացքի մեջ են, այսինքն ներառված են մոտակա ծրագրերում, որոնք որ ենթադրվում է, որ մոտակա ժամանակները լուծվելու են։ Այսինքն կայքում կա մի քանի ստատուսներ բագերի համար, փոխանցված է քաղաքապետարան, լուծման ընթացքում է եւ երբ որ լուծվում է արդեն ստանում է լուծված ստատուս։ Մի փոքր խոսենք նաև կայքի հաջողություններից, քանի որ կայքը ինքը նոր էր եւ շատ հետաքրքիր էր եւ արդեն շեշտեցի, որ IT լուծումներով բավական հագեցած էր, քանի որ ինքը ինտեգրված էր Google Maps-ին եւ շատ հետաքրքիր IT լուծումներ կան կայքում։ Կայքը շատ լավ գնահատվեց Վրաստանում։ Մենք այնտեղ ստացանք GITI մրցանակաբաշխությանը 2 մրցանակ, որպես լավագույն մուլտիմեդիա պրոյեկտ եւ որպես լավագույն ինտեգրատոր։ Ստեղ ամենակարևոր գաղափարը հենց այդ ինտեգրատոր լինելն է, որը գործիք է, tool է, որը հնարավորություն է տալիս քաղաքացիներին լինել շփման մեջ կառավարության հետ։ Կարծում եմ այսօրվա խորհուրդը հենց դրանում է կայանում, որ գործիքներ, որոնք IT-ի միջոցով հնարավորություն կտան լուծել մեր փոխել դեպի լավը, հա։ Դարձնել մեր քաղաքը ավելի լավը։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Համեցեք։ A couple of things. One is that this is being broadcast live on CivilNet. Tell your friends. The other is that I messed up the hashtag, which is really silly because I had a speech that went with it. The hashtag it's hashtag 2030 now. Huh? Վանթագանիչ 2030 NOW. Եվ դրա մեջ բարձ է իմաստ կա 2030-ը այո այսօր չէ, բայց համարյա այսօր է 17 դարուց է այսօր մեկը որ թբրոց մտնե եւ ծնի եւ ավարտե ավակ թբրոցից արդեն 2030-ն է այսինքն այս բոլոր դեսագի լուծումները իրենց սկիզբեն մինչեւ վերջ պիտի այնպես անենք որ օկտվին Ein serunte vorter bidika. 2030 is now. It's almost practically now. It's like tomorrow. And so all of these things, and especially in Armenia, nobody needs to be reminded of that. This is an example of don't curse the darkness, but light a candle. Someone else who decided not to curse the darkness, but light a candle is Anna Sahagyan, who is trying to solve the problems of a whole nation using technology. Anna Ramme. I just don't, oh, there she is. No, she's not. Where is she? Well, that's not the right place to be. Hello. When you have 3 minutes left, they'll tell you. Okay. Բարև ձեզ, ես Աննա Սահակյանն եմ, մասնագիտությամբ բժիշկ կառունաբան եմ։ Please. Where's the Մասնագիտությամբ բժիշկ կառունաբան եմ։ Պետք է խոստովանեմ, որ դեռևս այն ժամանակ, երբ որ սովորում եմ Երևանի պետական բժշկական համալսարանում, երբեք չեմ լսել արյան դոնորների խնդիրների մասին։
կամ միգուցե լսել եմ, բայց չեմ հիշում, չգիտեմ։ Բայց գալով արունաբանական կենտրոն որպես կլինիկական օրդինատոր հանդիպեցի մի խնդրի, որի լուծմամբ փորձում եմ զբաղվել մինչ այժմ։ Ես այսպես ինչպես գտնել արյան բաղադրամասեր։ Այո, այս խնդիրը իրոք շատ բարդ խնդիր է, որտեղ բոլորը շատ կոնկրետ արունաբանական կենտրոնում փորձում են զբաղվել այս խնդրով, եւ ինչ է կատարվում։ Հայաստանում գործում են 22 արյուն հավաքագրող կայաններ եւ բաժանմունքներ։ Անվանենք դրանք արյան բանկեր եւ ասեմ, որ 11-ը Երևանում են, 11-ը շրջաններում։ Ինչ է կատարվում։ Շտապ դեպք հիվանդին անհրաժեշտ է արյան փոխներարկում։ Բժիշկը այդ մասին ասում է հիվանդի հարազատներին, որոնք էլ փորձում են անցնել բոլոր արյան բանկերով, որպեսզի գտնեն իրենց հիվանդի համար անհրաժեշտ արյան բաղադրամասը։ Եվ իհարկե արդյունքում ունենում ենք այն, որ կորցնում ենք ժամանակ, ռեսուրսներ եւ որ ամենակարևորն է եւ անդառնալին հիվանդի կյանքի վտանգն է սպառնում ու դա իրոք շատ մեծ խնդիր է։ Փորձում ենք բարձրաձայնել այդ մասին։ 2011 թվական Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունվեց մարդու արյան եւ դրա բաղադրամասերի դոնորության եւ փոխներարկումային բուժօգնության մասին օրենքը։ 2012 թվականին մասնակցում էի Medical Consilium-ին։ Դա բժիշկների հավաք է, որի ժամանակ հյուրընկալվեց մի երիտասարդ Արթուր Պապյանը, որը բժիշկ չի մասնագիտությամբ եւ կապ չունի բժշկության հետ, ուղղակի ներկայացնում էր մի ծրագիր։ Մարդամետ սոցիալական ինովացիոն ճամբարը։ Ասեց, որ մենք կարող ենք ինչ-որ հետաքրքիր պրոյեկտներ առաջարկենք, եւ քանի որ ես արդեն տեղյակ էի այդ մասին, մեր խնդրի մասին կոնկրետ, առիթը բաց չթողեցի, միանգամից դիմեցի։ Անցնելով նախընտրական փուլը, հաջորդը մասնակցում էինք արդեն վերջնական փուլին, որը տեղի ունեցավ Ծաղկաձորում, ձևավորվեց թիմ, ի ուրախություն ինձ շատ մեծ ոգևորությամբ հավաքվեցին երիտասարդներ, որոնք յուրաքանչյուրը փորձում էին իրենց կարողությունները ներդնել ծրագրի իրականացման համար։ Ասեմ, որ բոլորը տարբեր մասնագիտություններ ունեին, բայց շատ էին ոգևորված։ Սկսվեցին աշխատանքները եւ պետք է ասեմ, որ վերջի օրը, արդեն երբ որ ներկայացրեցինք ծրագիրը, ծրագրային մոդելը, հանդիսատեսի քվեարկության արդյունքներում ունեցանք հաջողություն, մրցանակ ստացանք։ Եկեք մի փոքր պատմական ակնարկ եմ այստեղ։ Դոնորությունը եկել է դոնարե բառից, ինչը նշանակում է նվիրաբերել, նվիրել։ Արյան դոնորության խորհրդանիշը պիլիկանն է, այս թռչունը, շատ հետաքրքիր լեգենդ կա կապված այս թռչունի հետ։ Ուրեմն ասում են, որ երաշտի ժամանակ պիլիկանը կցահարում է ինքը իրեն եւ իր արյունով կերակրում ձագուկներին, ինչով էլ կյանք է պարգևում նրան։ Շատ երկրներ օգտագործում են այն որպես իրենց լոգո, մենք էլ դա արեցինք իհարկե, ինչնում էր խնդիրը, ինչ խնդիր ունեին դրած իրենց արչեւ մարդամեջում հավաքված խումբը։ Անպայման պետք էր հասկանալ, որ բացակայում էր տեղեկատվական դաշտը, այսինքն տեղեկություն արյան բաղադրամասերի մասին, որտեղից հայթայթել։ Ինչ էինք ուզում անել, բարձրացնել Հայաստանում տրանսֆուզիոն բուժօգնությունը եւ իհարկե ինչ նպատակ դրեցինք մեր առջեւ, ինչ լուծում էինք տեսնում, ստեղծել ընդհանուր տեղեկատվական համակարգ, որը իրար կկապեր արյան բանկերը եւ փոխներարկում իրականացնող բաժանմունքները։ Ահա տեսեք, հիշում եք առաջին նկարը ես ձեզ ցույց տվեցի, որտեղ քաոսային վիճակ էր, փորձում էին անդադ գտնել։ Իսկ հաջորդ մոդելում արդեն տեղեկությունը գնում է կոնկրետ տեղ, արյան դոնորների ռեեստր, որտեղից է շատ հեշտությամբ ու կարճ ժամանակահատվածում կարելի է իմանալ, թե որտեղ կա անհրաժեշտ արյան բաղադրամասը։ Ուրեմն ինչու՞մ էր կայանում մեր ծրագրի կայունության գաղտնիքը, մենք ունեինք բիզնես մոդել, Եկեք դրա մասին ասեմ, ֆինանսական, ոչ ֆինանսական աջակցություն եւ մարդկային ռեսուրսներ։ Ֆինանսական աջակցություն ստացանք UNDP-ից, ինչպես նաեւ ոչ ֆինանսական աջակցություն համակարգիչների տեսքով եւ իհարկե մարդիկ բոլորը հետաքրքրված էին ծրագրի իրականացման համար։ Հաջորդը միջազգային փորձ։ Պետք է ասեմ, որ յուրաքանչյուր զարգացած երկիր արդեն ստեղծել էր իր համար արյան դոնորների ռեեստր, բայց պետք էր ադապտացնել մեր համար, Հայաստանի համար սպეციფიկ դարձնել։ Ինչպես արդեն ասացի, կար օրենքը
եւ համագործակցություն, որի մասին կուզեի նորից խոսել, UNDP միջամտությամբ կազմակերպվեց հանդիպում առողջապահության նախարարության հետ եւ Արնաբանական կենտրոնի իդեմս Արնաբանական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Դաղբաշյանի հետ, որոնք էլ աջակցեցին մեզ ծրագրի շարունակության համար։ Արդյունքում ինչ էինք ուզում ունենալ։ Ասեմ, որ երկու արունատվությունների միջև ընկած ժամանակահատվածը մինիմում 2.5 ամիս է։ Քանի որ մեր դոնորների մեծ մասը փոխհատուցվող դոնորներ են, նրանք հանձնում են մեկ արյան բանկում, այնուհետև մյուսում, խախտելով այդ ժամանակահատվածը։ Մեր ռեյստրից հետո արդեն երբ որ միտեղ հանձնեն, մյուս տեղից իրանց չեն թույլատրի, որ իրանք հանձնեն, մինչև որ ժամանակը չլրանա։ Կբարձրանա արդյունավետությունը արյան բաղադրամասերի օգտագործման ճիշտ ժամանակին կհայտնաբերեն, ինչպես նաև հեմովիջիլանսը, որը նշանակում է արյան դոնորությունից մինչև հետ փոխներարկումային ժամանակահատված բոլոր էտապների վերահսկողություն։ Ինչպես ասացի, մենք ունեինք տեխնիկական աջակցություն, տեխնիկական սարքավորումներ, պետք է շատ շուտով ունենանք նաև մասնակիցների, ովքեր որ աշխատելու են ծրագրի հետ, իրենց հետ տրեյնինգներ, ինչպես նաև պետք է փորձենք մյուս բոլոր արյան բանկերը միացնել, ասեմ, որ մենք ֆինանսական աջակցություն ունենք ընդհանրապես 2 արյան բանկի համար, մնացածին պետք է միացնենք եւ իհարկե փոխներարկումային բուժօգնություն իրականացնող բաժանմունքներին։ Խնդրում եմ ուշադրություն, երաժշտություն։ Սա առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից նկարահանված տեսահոլովակն է, որը նվիրված էր արյան դոնորներին, ամբողջ աշխարհում գոյություն ունի այդ խնդիրը, բոլորը փորձում են պայքարել, ինչպես նաև մենք ունենք այդ խնդիրը Հայաստանում, որպես ուղղակի թվեր ավելի ակնհայտ դարձնելու համար, ասեմ, որ Հայաստանում ըստ 2012 թվականի տվյալների իրականացվել է 13000 արունատվություն, այնինչ ամբողջ Հայաստանի տարածքում արյան բաղադրամասերի եւ դրանց պատրաստուկների համար անհրաժեշտ քանակությունը պետք է լիներ 60000։ Սա հիմնականում այն էր, ինչ ուզում էի ասեի, կարծում եմ, որ ծրագիրը շարունակական կլինի ու մենք հաջողություններ կունենանք նաեւ այս ոլորտում, դեռ անելիքներ շատ ունենք։ Aprek. The thing that makes the first two presenters and now the third one similar is that these solutions could be used anywhere. They happen to be Armenia's problems, but they're not only Armenia's problems. And that's the genius of this technology and the genius of this forum, that by sharing this with ourselves and with whoever is watching wherever, that these same methods can be used elsewhere. The next speaker, Edward Levanyan, is with the Flash Mob Division, NGO, and flash mobs are supposed to just happen, right? There's not supposed to be any planning, right? Wrong. And as a result of planning, the Flash Mob Division is going to talk about a way to use new technologies to deal with old values. Edward Rame. Parivces. Rame. Ստեղամ կանգնում։ Նորմալ լսվում է։ Հիմա Արյան բանկից տեղափոխվենք դեպի Գերքի բանկ, ինչպես նշվեց արդեն ես Էդուարդն եմ եւ ներկայացնում եմ Flash Mob Division հասարակական կազմակերպությունը, որը կազմակերպել է Գերքի բանկ ծրագիրը։ Սա մեր կազմակերպության ֆորմատով երրորդ փառատոնային ծրագիրն էր, այսինքն մենք կազմակերպում ենք ընթերցանության փառատոն, արդեն այս տարի 4-րդ տարին ենք կազմակերպելու։ 2012 թվականին կազմակերպել ենք մուտքը գրքով միջոցառումների շարքը, որը փառատոնային ֆորմատ էր կրում, եւ Գերքի բանկ ծրագիրը։ Ուրեմն մի փոքր ներկայացնեմ, թե ինչի մենք սկսեցինք մտածել ստեղծելու Գերքի բանկի մասին։
Ուրեմն շատ կարծիքներ կար, որ մենք շատ էինք լսում ու շատ մարդիկ խոսում էին, թե երիտասարդությունը չի կարդում, մարդիկ քիչ են այցելում թանգարանները, մշակութային այլ հաստատություններ, երիտասարդությունը իր ժամանակի մեծ մասը անցկացնում է սոցիալական ցանցերում եւ կապը տպագիր գրքի հետ կտրված է։ Եվ մենք մի խումբ երիտասարդներ, ընկերներով, ովքեր ստեղծել ենք եւ ովքեր գաղափարներ ենք կերում հենց ֆլեշմոբ դիվիզիա հասարակական կազմակերպությանը, մեր առջև դրինք նպատակ զարգացնել գիրք նվիրելու մշակույթը, մարդկանց սոցիալական ցանցերից եւ պարզապես ասենք անգործությունից տանել մշակութային հաստատություններ, տվյալ դեպքում թանգարաններ եւ ամրապնդել կապը տպագիր գրքի հետ։ Ու ինչ արինք մենք։ Ստեղծեցինք գրքի բանկը ու փետրվարի 19-ից 23-ը մենք Երևանի թանգարաններում 20 թանգարաններ արել ենք մուտքը գրքով, այսինքն մարդիկ տոմս ձեռք բերելու փոխարեն նվիրում էին գիրք եւ շրջում էին թանգարանով։ Իսկ այդ հավաքված գրքերը արդեն հանձնվում էր գրքի բանկին եւ այդ գրքերը մենք վերադասավորում ենք եւ ըստ կարիքի փոխանցելու ենք արդեն համայնքային գրադարաններ եւ այլ հաստատությունների։ Սակայն մենք մի տեսակ վախ ունենք, մտածելով, որ մեզ կարող է մեղադրեն, կարող է մենք չստանանք այդ արդյունքը, միգուցե չհասնենք այն արդյունքին եւ արդյունավետությանը, ինչը մենք ուզում ենք։ Դրա համար մենք մտածեցինք ավելի շատ շեշտը դնել ժամանակակիցի վրա, այսինքն մենք սոցիալական ցանցերում, հատկապես Facebook-ում եւ դիզայնի գույնայինի առումով, ինչպես տեսնում եք, ինքը վառ փառատոնային գույներ, ուշադրություն գրավող գույներ է, մենք հիմնական շեշտը վիզուալի վրա սկսեցինք դնել, մտածելով, որ վիզուալը սոցիալական ցանցերում ինքը ուշադրություն գրավող է։ Ու ստացանք այս դիզայնը մոտավորապես ու այս լոգոն։ Ստեղծեցինք Facebook Edge։ Հիմա Facebook Edge-ում լայքերը 2627 են։ Մենք կարող եք ասել 2000 լայք, ինչքան ժամանակում էր հնարավոր ձեռք բերել, այսինքն որպեսզի page-ը ունենա։ Քանի? Դուք լսել եք երևի 8 ժամում։ Մենք 8 ժամում տվյալ edge-ը գրքի բանկի ստացավ 2000 լայք։ Ու ինչպես արինք։ Պարզապես մեր կամավորներին գաղտնիք եմ բացում։ Մեր կամավորներին մոտ 40 հոգի որպես admin դրինք page-ի, edge-ի admin դրինք ու իրենց ընկերներին invite էին անում։ Ընդհանրապես 8 ժամվա ընթացքում մենք ունեցանք 2000 լայք, այսինքն այդ ժամերին, այդ օրը Facebook-ը ամբողջությամբ ողողված էր։ Ինչ էր ուշադրություն գրավում, որովհետև ինքը սիրուն էր։ Ինքը սիրուն էր ու ինֆորմացիա կար edge-ում, այսինքն մենք edge-ում արդեն ամբողջությամբ ինֆորմացիան տվել էինք։ Հաջորդը մենք ստեղծեցինք իրադարձություն, հա, event, որը Facebook-ում եւ մինչեւ հիմա ինքը 858 attend, այսինքն մասնակիցներ ունի։ Իրականում մենք բոլորս էլ գիտենք, որ տվյալ դեպքում Facebook-ում event-ը մի քիչ աշխատացնել եւ արդյունավետությունը հատկապես մասսայական միջոցառումների համար մի քիչ բարդ է, բայց այնուամենայնիվ մենք դա ստեղծեցինք, ինֆորմացիան տեղադրեցինք ու ինֆորմացիան տարածեցինք, էլի կարծում եմ ունեցանք հաջողություն։ Ստեղծեցինք վեբսայթ։ Երկու լեզվով վեբսայթ, որտեղ մանրակերկիտ ինֆորմացիան կար, թանգարանների քարտեզներն էր տրված, վերևում հաշվիչ ունենք, որտեղ հաշվում ենք, թե քանի գիրք է հավաքվել եւ տվյալ դեպքում քանի գիրք կա մեր մոտ ու ընդհանուր փառատոնի մասին տեղեկություն եւ տեղեկատվություն։ Օնլայնից բացի մենք միանշանակ նաև օֆլայն դաշտում սկսեցինք գործել համասարաններում եւ փողոցներում կամավորների միջոցով տարածեցինք տեղեկատվություն, պաստառներ, որպեսզի մարդիկ եւս կարողանային տեսնել դա։ Ու արդյունքում մենք ինչ ունեցանք։ Մենք ունեցանք 20 մասնակից թանգարան, 60 կամավորներ, ովքեր 5 օրերի ընթացքում թանգարաններում շրջում էին, վերահսկում էին, մարդկանց էին օգնում, իրականացնում էին այդ աշխատանքները։ Հավաքեցինք 12000 գիրք եւ ունեցանք 8000 մասնակից։ Այսինքն 4 օրերի ընթացքում մենք 8000 հոգու տարանք դեպի թանգարաններ եւ գրքի բանկին նվիրեցին 12000 գիրք, որոնք ընթացքում տարբեր կազմակերպությունների, տարբեր կառույցների հետ համագործակցությամբ, աջակցությամբ ու մինչեւ հիմա փոխանցում ենք Հայաստանի Հանրապետության համայնքներ, զորամասեր ու արդեն փորձ ունենք փոխանցելու նաև Լեռնային Ղարաբաղ ու մինչև փոխանցելը մենք պարզապես հետաքրքրվում ենք, թե տվյալ գրադարանը ինչ տիպի գրականության կարիք ունի, որովհետև մենք էլ գրքերը որ հավաքում ենք հիմնականում գեղարվեստական կամ գիտահանրամատչելի գրքեր։
Այս ծրագիրը փետրվարին էր տեղի ունեցել, որից հետո մենք արդեն հյուսիսային պողոտայում ունեցանք նվիրատվության տաղավար, որը կարծում եմ տեսել եք, դա եւս նույն համակարգով էր աշխատում, բայց թանգարաններ չկար, մարդիկ պարզապես գրքեր էին նվիրում։ Հիմա մի փոքրիկ անակնկալ ունենք եւ դա դեռ մշակում ենք ու այդ ծրագիրը լինելու դեպքում վստահ եմ բոլորը տեղեկացված կլինեք։ Ու մենք որդեգրել ենք հետեւյալը. Donate your book, նվիրաբերեք ձեր գիրքը։ Շնորհակալություն։ Եվ ասում էին, որ technology-ն քրքերը պիտի սպաննի. Right? They used to say technology is going to kill the book, but on the contrary, technology is being used to promote the book. This was the first section, and it was, as is kind of obvious, using a global approach to local problems. The second part of tonight is about using technologies to fight poverty, after which you can smoke. Until then, no smoking and no talking. Now, somebody back there doesn't think I'm serious. Okay. However, հարց պատասխանի ժամ։ Եթե գուզեք հարցեր ուղղել մեր 3 հյուրերին, 4 հյուրերին, 3 թեմաների շուրջ, this is your time. If you have questions for Arman and Hovig and Edward and Anna, this is it. Raise your hand, Diana will find you, and the cameras will find you, and you will ask your questions. Հարց ունեցող կա? You all want to be shy and polite, դերերնիտ նստիկ եւ գողնագի խոսիկ, huh? No? Okay, we can move. Aha, Albres. You see, there's always the first one. Mirobe, microphone modena. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ղևոն դառնաս, մեկ հարց բոլորին։ Պրոյեկտները բոլորը լավն էին, գերազանցն էին, բայց կիսվեք մեր հետ, ասենք ես ուզում եմ պրոյեկտ ստեղծեմ, ինչ որ, կապ չունի, կա իդեա, կա նպատակ, ոնց սկսեմ, ում դիմեմ, այսինքն ֆինանսական առումով, թե աջակցելու, թե նույն IT-ի։ Բոլորդ պիտի գրնակ պատասխանել, Արմանովը սկսենք, Arman միան պիտի սպասես մայկրոֆոնը կա։ How to find the resources. Նախ ըստ ինձ սկսելու համար դեռ ռեսուրս պետք չի, սկսելու համար պետքա սկսել, իսկ ռեսուրսը ինքնուրույն կգա, եթե դու լավ բան ես անում։ Այսինքն, եթե դու անում ես լավ գործ, անհնար է քեզ չնկատեն, անհնար է քեզ չկապվեն ու չառաջարկեն քո հետ համագործակցել։ Նույնը այս դեպքում, ասենք մեր City Box-ի առումով ասենք, նույն process-ն է տեղի ունեցել, այսինքն հեքաթոնի ժամանակ մենք պրոյեկտը ներկայացրեցինք, որը արժանացավ Եվրասիայի ուշադրության, իրանք ասին ժողովուրդ, հետաքրքիր բան է, մենք ասենք այո անում ենք, իրանք ասին մենք փորձենք ձեզ աջակցել։ Բայց եթե դու ուզում ես սկսել պրոյեկտներ, տարբեր հարթակներ կան, որ էլի քեզ կարան օգնեն, նույն Kickstarter-ը, նույն Indiegogo-ը, եթե դու պրոյեկտը դնես այնտեղ ու ինքը լինի իրոք հետաքրքիր մարդկանց համար, փոքր donation-ներով շատ մեծ գումարներ են այսօր աշխատում, եթե ինքը իրոք հետաքրքիր է, բայց ամենակարևորը ըստ ինձ ու իմ խորհուրդը, որ սկսես առանց այդ աջակցության, իսկ այդ աջակցությունը կգա։ Շնորհակալություն։ Հովիգն ալ ցերկը բարձրացուց։ Ես կուզեմ ասեմ, որ պետք է արդեն սկսած լինեիր ու այդ ընթացք այդ ոնց որ փուլումը լինեիր սկսելու ու պետք է գտնես մարդկանց, ովքեր կկիսեն քո կարծիքը ու օգնեն քեզ ինչ որ բանով։ Ասենք ամենակարևորը ինչ որ համախոհներ գտնես, թեկուզ ինչ որ մարդ, որ դու իրան քո ծրագրով կանաս օգնես, թեկուզ մի մարդ ու այդ ինքն իրան կգնա։ George, did you want to pick that up? Anna գուզեիր պատասխանել։ Իմ պարագայում ուզում եմ ասեմ, որ առիթը հանդիսացավ իհարկե Արտուր Պապյանը, որը ներկայացեց, որին չէի ճանաչում, բայց ուզում եմ ասել, որ շատ կարևոր է առիթը բաց չթողնել, որովհետև երբ որ ես իմացա մարդամեջի մասին, ընդամենը 2 օր էր մնացել դեդլայնի համար, այսինքն պետք է որոշել, սկսել միանգամից։ Սա այդ պատմությունն է, չէ՞, առնվազն դոմսը քնե սկիզբեն, որպեսզի վերևից օգնեն։ Սա հենց այդ պատմությունն է։ Ուրիշ հարցեր։ Օգուզեք պատասխանել, խնդրեմ։ Ղևոն ջան, մերսի հարցի համար։ Եթե կարծում ես, որ քո գաղափարը լավն է, հանրօգուտ է, ապա միացիր մեզ, միասին անենք։
Yeah, այդ միասինը հակին բոչեր պիտի ունենա։ I hope մեր աշխատակազմից մարդիկ նոթ են վերցնում։ Մի 10 թեմայի նյութ կար այստեղ արդեն։ Հարց ունեք, Դիանա վազվզե։ Օ Ալբերտն է վազվզող, լավ։ Ուղղակի իմանաք, այնքան հաջող ու լավ է ընթանում, որ Ամերիկայի տեսփանը նոր զանգեց, ասավ ուզում եմ քալինց ներս կթողեք։ Ես միա հեծան որոշում կայացուցի, I said yes ambassador, you're welcome to come. That's how good you are, Abrek. Ռամե։ Մոտավորապես, բայց Եկեք այսպես անենք, մինչև այդ հարցը լուծվի, դուք հարցը հայերեն հարցուցեք, ես անգլերեն կթարգմանեմ, Արդաշի ցերից կառնեմ, հետո կշարունակենք։ Մեկ Խաչիկի ցերքից, գնահատություն խաչ։ Եղավ։ Եղավ։ Բարև ձեզ, իմ անունը Արթուր է, counterpart-ից եմ ես։ Հարցս Հովիկին ու Արմանին եմ ուզում ուղղեմ։ Վիճակագրություն կա, որևէ վիճակագրություն, ինչ կարգի խնդիրներ են հիմնականում արտահայտում ձեր կայքում։ Այսինքն խոշոր խմբերով, ինչ են ավելի շատ մարդիկ նկատում, փորված փոստ, թե կտրած ծառ, թե չգիտեմ, ապօրինի շինարարություն, ինչ են ավելի շատ մարդիկ նկատում եւ զեկուցում։ Մինչև իրենց պատասխանելը, let's do a poll։ Քանի օքի գխորին, որ փոստն է առաջին եւ ամենամեծ կատեգորիան, որի մասին ժողովուրդը կանգատվել է։ Not bad։ Ծառ։ Interesting. Աղմուկ։ Parking, հայատ, մայատ եւ այլն։ Okay, պատասխանեք։ Ուր է Հովիկը համե։ Շնորհակալություն։ Իմ հիշելով խնդիրները հենց այդ ձեր ասած ու կետերով էին, բայց ամենաշատը հենց ամենասկզբից որ ինձ արմասեց, օրինակ մարդիկ բողոքում են, որ հետիոտն գծեր չկան ու հենց ամենա այդ առաջի 15-ի մեջ երևի 10 հատ խնդիրը էդ էր։ Երկրորդը, որ կարամ ասեմ, որ հիմնականում վարորդները փոսերից են միշտ բողոքում, շատը այդ խաչմերուկներում, որ կարմիր լույսը չի աշխատում, նույնպես այդ խնդիրները կային։ Ծառերի հետ կապված է շատ խնդիրներ կային խնդիրներ, օրինակ կանաչապատումը, որ բետոն են ինչ-որ բացում, հենց կանաչի վրա են բացում, որ ասֆալտը օրինակ չփչացնեն այդ տրամաբանությամբ։ Հիմնականում ավելի շատ քաղաքաշինությանը վերաբերվող։ Մոտավորապես ճիշտ էինք, շնորհակալություն։ Ես մեկ թիվը ստուգեցի չեկած, Երևան քաղաքի քաղաքապետարանի բյուջեն 62 միլիարդից բացրացել է 65 միլիարդի, այսինքն այդ փախտատման փոքր բյուջեով եւ փոքր ցայտկերով սա ծև է այդ գումարները ճիշտ ծևով ուղղորդելու ոնց որ այդ պատասխանատվության պատասխանատու լինելու եւ թափանցիկություն պահանջելու փոքր քայլեր են, բայց հենց այդ են։ Աբրեք, բրավո, անցանք աղքատությունը հաղթահարելու։ Աղքատությունը պիտի հաղթահարենք UNDP-ի օգնությամբ, George Hodges from the UNDP, and he's going to talk about a fascinating new miasin idea. George Harame, except you get to stand where I'm not standing, unfortunately, I forget. In that circle of light, please. Right there. Yeah. What is that? George, 1 second. Somebody better stand there and bring him in. We're good? Okay, that's better. You still work for UNDP. Have we got the website up? Can we get that as well? Oh, there you go. So yeah, I work for UNDP, and together with UNICEF, we've recently launched a social venture incubator, namely Colbal Labs. So I'm going to spend the next 10 minutes telling you a little bit about what Colbal Labs is, how it works, and hopefully why it's special. So, what is a social venture incubator? I mean, basically, it's a way of creating this social good. That's what we want to do. We want to help you find problems that are really meaningful to you and help you come up with solutions. And perhaps these solutions can create social good for many, many more people.
Now, we don't mind if you scale these ideas as a revenue-generating social business or a social enterprise, or if it's just a project that can create a new model for public services, perhaps. But the main focus is this, social good. Now, this didn't start 3 months ago in July when we launched it. It started way, way, way before that, when we discovered a methodology, a tool called Social Innovation Camp. Now, how many of you have heard of Social Innovation Camp? We got one, a few more, yeah? Now, how many of you heard of Martamech? Okay, a few more. That's good. I like to hear that. So what we did, we brought Martamech to Armenia. And this was a way, as I've said already, of helping young people in Armenia define problems that are meaningful to them in their lives, in community, in society. And it took them over the course of a weekend with a great team of friends, of specialists, of mentors, took them from that idea of a social problem to a prototype, an action that could help solve that issue. Now, if you're looking for an example of what Martamech created, you just heard from one, Anna. Anna came from Martamech, and she, over the course of Martamech, prototyped a new model for governance of the blood registry in Armenia. Incredible. Now, how would an organization like the UN ever have found someone as brilliant, as driven, as passionate as Anna, had we not had Martamech? So, how does it work? Well, we start with a call for ideas across the country. We use social media, we use workshops. We try and find young people with a problem they want to solve, a problem that's meaningful to them. And we help them to articulate it. And we then take a panel of judges drawn from civil society, from the business sector, from the government, and they look at these ideas and they decide whether they agree that this is a social problem, and second of all, whether they think that what these young people have suggested as solutions are actually solutions to the social problem. And thirdly, they think about, does this have potential for scale? Could this be a social good? Could this, much like Anna's project, change the way government works? Could it disrupt the way a public service is currently delivered? Could it disrupt the way health services are produced? Who creates these goods? That's what they're interested in. Does this have potential for social scale? Can we get many, many more people engaging in a social problem? And that's what's wonderful about technology and about all these digital tools that Alex was talking about earlier. It enables people to, with a sense of a problem, to test those assumptions, to see if other people have that same sense of an issue. So once those judges have had a look at the ideas, we then create a prototyping event. And the individuals, they turn up at the event with everyone else that's applied to Kolber Labs. And over the course of a day, but that was about it. And what we've done with Kolber Labs is we've added more support because we felt we were missing an opportunity to be really catalytic. We wanted to leverage all the resources in Armenian society to help these little projects, these seeds, turn into social good. And so what we do now is we give the teams access to training workshops, we give them access to mentors, and we help them through design cycles to iterate quickly. And so if perhaps their prototype fails, that's not the end. Pivot, change direction, improve upon your existing model. And at the end of that process, we bring in lots of different donors, different social investment funds who look to invest in these ideas. Now, what's so special about this for, say, the development sector, for one? Well, first of all, it's changing the way we conceive of projects. So in the past, you had, the government aid agencies. They would design a project from the top down. They would decide that there was a problem that they wanted to address. They would then, create a project. And much later in the cycle, would you actually test those assumptions that you used to design the entire initiative
with end users, with beneficiaries, for want of a better word. I've got 3 minutes. Okay, I won't take that long. Whereas now, that's completely reversed. You tell us about the problems in society. You build prototype solutions to those issues. And all we do is use UN influence with the government, with other civil society organizations, with social investment funds, with business, to try and help you scale your ideas and turn them into social goods. It's about creating opportunities for young people to realize their ideas. That's what we're all about. Thank you. Yeah, good question. That was why Kolber Labs. So, to our mind, the Kolber that you start with is your idea. It's a little beaker. In the bottom, you have your idea. Then you come to our lab, and you add things like a team and a mentor. And slowly you build this prototype venture. And every so often, it comes together into something really crazy. And that's how you get your social good. Is that okay? This discussion, this one, the one about how, the answers about how, and the answer miyasin, that discussion started this morning when Counterpart ran several workshops with young people from Yerevan, from the regions, talking about how. And we have a video showing us, giving us a recap of the how, and then we'll go on to one more presentation before the break. Սեպտեմբերի 24-ին մեկնարկեց Social Good Summit, սոցիալական բարիքի համաժողովը։ Counterpart International-ը ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության հետ համատեղ արդեն երկրորդ տարին կազմակերպում է այս միջոցառումը, որի ընթացքում Հայաստանի տարբեր համայնքների ներկայացուցիչներին ներկայացվում են սոցիալական մեդիային ուղղված ծրագրեր։ Counterpart-ը ունի իր տեսլական երիտասարդական ակումբների երիտասարդների հետ աշխատելու։ Մենք ամեն հնարավորության դեպքում փորձում ենք նոր գիտելիքներ, նոր հմտություններ փոխանցել երիտասարդներին, որպեսզի նոր նախադրյալներ ստեղծվեն իրենց համայնքներում, որպեսզի կարողանան իրենք իրենց զարգացումը ապահովել, իրենց համայնքների զարգացումը ապահովել եւ ավելի մակրո մակարդակում ընդհանուր Հայաստանի զարգացումը ապահովել։ 2015 թվականին ավարտվում են այդ վերջնաժամկետները 1001-ի մարտահրավերների եւ նոր դժվարությունների, նոր նպատակների արժեվ է կանգնած ամբողջ աշխարհը, ամբողջ հանրությունը եւ նույնն էլ այս տարվա թեման այն է, թե սոցիալական մեդիան ինչպես կարող է օգտագործել, որպեսզի այդ խնդիրները հասցեագրել եւ լուծումներ տալ։ Անցած տարի շեշտը հիմնականում դրված էր էլեկտրոնային մեդիայի հնարավորությունները ինչպես օգտագործել եւ նպաստել համայնքի զարգացմանը։ Դա մեր համար նորություններ էր։ Վերադառնալով ուղղակի ստացած տեղեկություններից փոխանցեցի հենայի անդամներին, որը կարողությունների զարգացում էր նախ նրանց համար։ Այնուհետև ստեղծվեց Facebook page, որտեղ սկսեցինք ներկայացնել մեր համայնքի հենայի աշխատանքները եւ ներքին ցանց խումբ, որտեղ ավելի հեշտ էր շփվել է։ Քանի որ մեր համայնքը, այդ թվում նաև ուզում եմ նշել տարածաշրջանի մասին, չունի կայք, չունի նաև տեղեկատվության հասանելիության վերաբերյալ որևէ բլոգ կամ որևէ ինֆորմացիոն կենտրոն, ցանկանում եմ այս համաժողովի ընթացքում ունենալ գիտելիքներ, որը հետագայում կարող եմ կիրառել տեղեկատվությունը հասանելի դարձնելու համար։ Համայնքում իրականացվում են բազմաթիվ ծրագրեր, որոնց բուն նպատակի ներկայացումը հանրությանը պահանջում է որոշակի մասնագիտական հմտություններ, ու ակնկալում եմ ստանալ հենց այդ հմտությունները, որը կարող է ավելի թույլ դառնալ այդ process-ը։ Այս տարի ակնկալիքներս ավելի մեծ են, կրկին կիմանանք այնպիսի նորություններ, էլեկտրոնային մեդիայի նոր հնարավորություններ, որոնց օգտագործելով վերջապես կնպաստենք եւ կհասնենք այն փոփոխության, այն դրական փոփոխությանը, որն ուզում ենք տեսնել մեր համայնքներում։ Անցած տարվա հաջողությունների մասին խոսելուց շատ կարող նշել, որ մոտավորապես կեսից շատը արդեն ունեն իրենց YouTube-ի ալիքները, որի միջոցով կարող են իրենց համայնքում եւ լավ ծրագրերի մասին ներկայացնել եւ նաեւ որոշակի խնդիրներ որ ունեն
YouTube-ի միջոցով ավելի բարձրաձայն են։ Տարբեր հաջողություններ ունենք, օրինակի համար Դիլիջանի մեր երիտասարդական ակումբը օգտագործելով YouTube-ի ալիքը ամբողջ համայնքի բնակչությանը համախմբել է մի գաղափարի շուրջ, կամավորականության գաղափարի շուրջ, եւ դա նախադեպ է հանդիսացել մեր մյուս երիտասարդական ակումբները, որ շարունակեն նույն ձև օգտագործել սոցիալական մեդիան։ Այվ դպրոցում կլինի համաժողովի շարունակությունը, որին կմասնակցեն 150 մասնագետ եւ փորձագետ տարբեր կազմակերպություններից։ Ավելի մեծ սամիթի ընթացքում 12 թեմայի շուրջ ելույթ կունենա 14 խոսնակ։ Այս տարվա նպատակներից է, որ հնարավորինս կարողանան իրենց նոր ֆոնդեր հայթայթեն, հա։ Այսօր առաջին հատվածում ներկայացրեցինք զանգվածային ֆոնդը հայթայթման տեխնիկաներ, ինչ մոդելներ կան, ինչ գործիքներ կարող են օգտագործել, որով մենք ցանկանում ենք, որ հաջորդ տարի հնարավորինս մեծ ռեսուրսներ, գումարներ կարողանան իրենց ծրագրեր իրականացնելու համար վաստակել նաև այս միջոցով։ Վահե Տարպինյանը counterpart-ին այստեղ է եւ Վահեն ինձ ասում է, որ այս մասնակիցներում մեծամասնությունը այստեղ են։ Այստեղ եք։ Ապրեք։ Ես կուզեմ ծեր այս արդվադված հարցերի եւ պատասխանների մեկ բան ավելացնել, որ այս ինչպես հարցը, որ քիչ առաջ դրվեց, իհարկե կարևոր հարց է, իհարկե պատասխանները կարևոր են, բայց եթե այդ խաղապարը չլիներ, մնացածը հեչ։ Սկսավ մեկ անցի, երկու անցի, մեկ անցի խաղապարով ու գնացինք առաջ։ Հիմա մի նոր խաղապարի մասին, One Armenian նոր գազագերբություն է, նոր խաղապարներով հին հարցերի մասին, a new organization with new ideas about old and continuing problems. David Beckett runs One Armenia. Nora Kayserian is the PR, Twitter, Facebook genius. And they're going to help us figure out how we're going to solve these questions together. But the name is great, One Armenia. Come on up, guys. In that circle of light. All right, thank you. And keep tweeting, people. SGS Yerevan isn't there. So we're going to start with a short video. 1 year ago, exactly 1 year ago, One Armenia was born. So today's our official birthday. And we introduced this same video 1 year ago. So I want you all to watch this video, and then we're going to talk a little bit about why and what. Okay, so by show of hands, how many people have heard of One Armenia before? Okay, that's quite a lot. So that means Nora, our PR specialist and guru, is doing her job. You know, a lot of people ask me about what is One Armenia. And this is a pretty simple answer. You know, we crowdsource, we crowdfund great projects throughout Armenia. But it's more important than that. It's more about the why. Because there's some gaps to be filled in NGOs and nonprofits in Armenia, and we wanted to build our organization around those. Sorry, I started a little earlier. There it is. We wanted to build around these three core principles, and these core principles first were freshness. You know, we built a team of fresh, young
American Armenians, diasporan Armenians, local Armenians, as well as an American non-Armenian. And the idea was to really freshen up the idea of what an NGO is. Really modernize it, use the internet, use social media, use PR to its extreme, to its advantage. The second thing we wanted to do is we wanted to collaborate. You know, one of the challenges we saw in NGOs throughout the world, and specifically here in Armenia, was there was a lack of collaboration, a lack of willingness to actually work together, to cooperate on projects. And what we do with every project that we run is we actually work with other NGOs and other non-for-profits to really make their NGO and their nonprofit better, at the same time building our community. And the last thing, and the most important thing, is we saw a gap, a real gap in transparency throughout the NGO community. You know, we really wanted to look at our donors' money as a sacred thing. So every time we finished a project, and Nora's going to talk a little bit more about this, we would actually show where that money was going, penny for penny for penny. And we always wanted that to be a big thing, and we saw that there was a gap in that. So I'm going to hand it over to Nora. She's the real social media expert here, and she's going to talk about how we've changed the landscape of Armenian NGOs and really utilized the internet to almost its full potential, but it's got more room to grow to build our organization. Go ahead, Nora. Thank you, David. So David spoke about what we do and why we do it. I want to speak a little bit about how we do it. And we wouldn't be able to do what we do without PR and social media. We wouldn't, can we go to the next slide, please? So we have successfully funded 5 different projects. We have raised a total of $74,000 in less than a year. And all of this was made possible through the power of social media. Next slide. Actually, can we go to the YouTube video? I want to show one of our campaign videos first. Our YouTube videos is what we use to launch our campaigns and our projects. So we're going to show this video, which was basically to raise money to bring clean water to the village of Karotan. Կներեք, մի հատ հարց տամ ձեզ, ստեղի ջուրը ոնց է։ Լավ չի։ Դուք կխմեիք այս ջուրը։ Այսպիսի ջրով դուք ճաշ կպատրաստեիք։ Աշխատանքից հետո այս ջրով կլողանայիք։ Մենք էլ չենք ուզում։ All right, let's do some quick math. In January, One Armenia set out to build a clean water basin that would significantly reduce the risk for waterborne illnesses for 465 people in and around Karotan. We set a funding goal of $22,193, of which we raised $13,661. Later, we received another $3,000. That leaves a grand total of $5,532 left to crowdfund. Can we do it? Well, you heard them. Okay, so this is basically what we're talking about when we talk about freshness. This is done with our creative spark, right? As you can see here, these are all of our YouTube videos for our campaigns and our projects. And in less than a year, we have over 20,000 views for all of them. Next slide. Okay. So in February of this year, we had 1,000 likes on Facebook. In just 8 months, we grew to over 10,000 likes. Twitter, we went from 700 to 1,600, and Instagram, we went from 200 to 1,100. So you're probably asking, how did you do that? How did you do it so quickly? Well, there's a secret. Should we tell them the secret? Should we tell them? Okay, we'll tell them. Our secret is content. Good quality content is very, very important. Number 2 is engagement. We are constantly engaging our audience. We're making sure we ask questions, and we're making sure we ask for feedback, and we're showing exactly what we're doing every step of the way. And last but not least is, what was the last? Content, engagement, and transparency. Transparency, yes. Transparency is
always what we, like is always the pillar of everything that we do. We make sure we're doing it clearly and everybody is aware of where every penny is going. We make sure the whole process from step A to step B or C or D, whatever step we're on, is democratic. So for example, my most favorite project is the Cultural Shift project that we did, which was basically we asked the global community to submit ideas on how to change, to shift the culture in Armenia, to take something traditional and make it modern. And how did we do that? We did that through community voting. We got our submissions and we put it out for the community and they voted on it. And basically that's how we garnered support and we got the likes that we got, and people love that. People love to be involved in every step of the process. Last but not least, I want to ask everybody in the audience, this is something that my friend Alan used to do every time he was promoting his cause. He used to go up to the audience and ask them, how many of you have liked us on Facebook? Well, that's not enough. That's not enough. That's okay. not enough. So I want everybody to take out their cell phones. I know all of you have iPhones out there. Or smartphones. Or smartphones. I want you to take it out, go on Facebook, search One Armenia, and like it. And if you have liked it, which is great, thank you so much. Sure. I want you to share it with your friends. Share it with at least 5 people, or just click the share button, and your whole Facebook network will see it. So that's basically it. Did I forget anything? No, that's it. I didn't? Okay. Good. Thank you. Thank you. Oh, I do need this. Thank you, David. Thank you, Nora. That's just more of the miasin concept with one added thing to it. Ask. Ask. Ask for help. Ask for collaboration. Just ask. Ambassador, I've already told them you're here, and we're going to have a break. So I suspect a few people will come talk to you. Thank you for coming. Before you go on the break to talk to the ambassador, to talk to the previous speakers, I want you to know who the next set of speakers are. Suren Aloyan, Tasaran AM, Anahit Machkalyan, who is a student here at the IPE school, Khachik Gevorkyan with Armakad, Crystal Porter by Skype with World Vision, Edmond Marukyan, a member of parliament, Agassi Esayan talking about electoral democracy, and Levon Parserian, whom we associate with everything except IT, but he's here to talk about IT. Enjoy your break, 10 minutes, havakve kedegek. And tweet and tell your friends to watch the rest of it live.
Հարցվածան գնենք until she sets us up. Մենք պատրաստ ենք սկսելու փայծ Հիմա ասի գնենք լավ գհարքենք ներգաներին եւ կսկսենք բացի եթե ասեք որ դուրսը մի ամփոխ կա Welcome back. Social Good Summit Yerevan session will continue for about another hour. We have 2 speakers now under the category of social media to improve the prospects for education. When those 2 speakers have spoken, we'll do Q&A again, question answer, after which we'll go to a Skype, and then 3 more speakers, question answer, and we'll be done. Հաջորդ ներկայացնողին հրավիրել է առաջ ուղղակի հիշեցնեմ, որ այս հավաքի նպատակներն մեկը Երևանը աշխարհում տեղի ունեցող խոսակցության մաս դարձնելն է։ Այսինքն ծեր թվիթները եւ Facebook-ի կոմենտները կարեւոր են։ #SGS Երևանը կարեւոր է։ Իսկ մյուսը #2030 now Թերևս նույնիսկ ավելի կարևոր է, որովհետև այդ գլոբալ խոսակցության մեզ մաս կդարձնի։ You know, when IT first became easy and popular, people thought what that meant was you have a classroom somewhere where they teach you something with this machine, and then you have the rest of your classes the way they've always been. And many people in Armenia, this place, the IPE school, have proven that that's not how it is. What it is integrating that new technology into what we've always done, try to learn. Tasaran AM, Suren Aloyan, is a fantastic example of how to use IT to improve the prospects of education at so many levels. Suren, please. Hramme, pայց լույսի դակ պիտի մնաս. Ստվերներու դակ գնալ չկա. Ինձանից կփարգանան. Մեկ ռոս բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի պարոն դեսպան, հարգելի հյուրեր եւ իհարկե մեծարգո կազմակերպիչներ, որոնք հնարավորություն տվեցին այսօր այստեղ կազմակերպել այս հիանալի միջոցառումը։ Իմ անունը Սուրեն է Ալոյան, ես դասարան եմ կրթական ծրագրի հիմնադիր նախագահն եմ։ Այսօր պատրաստվում եմ ձեզ մի փոքր ներկայացնեմ դասարան եմ կրթական ծրագիրը, ինչ ենք մենք արել այս 4 տարվա ընթացքում, որն է մեր հիմնական նպատակն ու առաքելությունը։ Ժորժան, նախ մինչև պրեզենտացիային անցնել ես ուզում եմ խոսել, թե ոնց ստեղծվեց դասարան եմ կրթական ծրագիրը, այնտեղ նաև հարց էր հնչել ինչպես անել։
Պատահական չէր, որ դասարաններում կրթական ծրագիրը հավաքվեցինք մի քանի մարդով եւ մտածեցինք, որ այո, առաջին հերթին լավ հասարակություն ունենալու համար անհրաժեշտ է այսպես կոչված long term management եւ մեզ անհրաժեշտ են դպրոցական տարիքի երեխաներ, որոնց կարելի է կրթել եւ մեծացնել, դաստիարակել առողջ հասարակություն։ Ինձ թվում է բոլորդ ինձ հետ համաձայն եք, որ առողջ հասարակություն ձևավորելու համար անհրաժեշտ է սկսել փոքրուց եւ դաստիարակել փոքրուց։ Մենք փորձեցինք դասարաններում կրթական ծրագրի շնորհիվ ստեղծել մի ալտերնատիվ կրթական դաշտ, որը հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետության դպրոցականներին, իրենց ծնողներին, ուսուցիչներին, տնօրեններին, դպրոցներին, բոլորը միասին լինել մի համապարփակ ցանցում, որպեսզի նրանք կարողանան միասին շփվել։ Այսօր դասարաններում կրթական ծրագիրը գործում է Հայաստանի Հանրապետության 10 մարզերում եւ Երևանում։ Մանրամասն թվերի մասին գնանք առաջ։ Պրեզենտացիան պատրաստված էր անգլերեն, սակայն քանի որ հասարակության մեծ մասը, հանդիսատեսի մեծ մասը հայախոս է, ես որոշեցի հայերեն անեմ պրեզենտացիան։ Ուրեմն 2009 թվականին ստեղծելով մենք ունեինք մի քանի հիմնական նպատակներ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման միջոցով զարգացնենք Հայաստանում կրթական ոլորտը, թափանցիկ դարձնենք այն, հնարավորություն տանք ծնողներին ավելի թափանցիկ հետևել իրենց աշակերտների դպրոցական անցուդարձին։ Եվ ամենակարևորը, բոլորս լավ գիտենք, որ այսօր Երևան եւ Հայաստանի Հանրապետության մարզեր շատ կտրված են իրարից։ Մենք այսօր խոսում ենք այստեղ high-tech-ի մասին, նոր տեղեկատվական տեխնոլոգիաների մասին, բայց երբ գնում ես մարզեր, շատ անգամ երեխաները մարզում, հատկապես գյուղերում ապրող երեխաները այնքան են կտրված այդ ամեն ինչից։ Դպրոցական լիքը մեծ խնդիր կա դպրոցական ուսուցիչների, այսինքն բացակայում են լավ որակավորված մասնագետները, գնալով ավելի քիչ են դառնում նրանք։ Եվ դասարաններում կրթական ծրագիրը հնարավորություն տվեց նաև on-line դաշտի միջոցով երեխաներին ալտերնատիվ կրթություն ստանալ։ Գնանք առաջ։ Այս պայդրությամբ դասարաններում կրթական ծրագրին միացած են 757 Հայաստանի Հանրապետության դպրոցներ 1400-ից։ Ինչի 757, որովհետև մենք փուլային տարբերակով ենք միանում եւ համագործակցելով Հայաստանի Հանրապետության կառավարության հետ, հենց դպրոցները թեկուզ գյուղերում, մարզերում, մարզկենտրոններում համալրվում են համակարգիչներով, դասարաններում կրթական ծրագիրը այնտեղ է, որպեսզի կարողանա ներդնի իր ծրագիրը։ Այս պայդրությամբ մենք ունենք 579,266 գրանցված բաժանորդներ։ Երբ որ ես ասում եմ գրանցված բաժանորդ, դուք մի պատկերացրեք սոցիալական այլ ցանցերի նման Facebook-ի նման մտար գրանցվեցից։ Ոչ, սա փակ սոցիալական ցանց է, որովհետեւ մեկը չի կարող այնտեղ գրանցվել, մինչև չլինի դպրոցի կամ դասարանների մի անդամ, այսինքն միայն անձը հաստատող փաստաթղթով կարելի է գրանցվել դասարաններում կրթական ծրագրում, եթե դուք ունեք դպրոցական հասակի երեխա, կամ դուք եք դպրոցական, կամ ուսուցիչ եք, կամ որևէ ձևով կապված եք դպրոցական կյանքին։ Սա մեզ հնարավորություն տվեց ստեղծել ինքնակառավարվող մի հատ դաշտ։ 500,000, այսինքն կես միլիոնից ավել գրանցված բաժանորդ, սա իրականում բավականին մեծ թիվ է մեր Հայաստանի Հանրապետությունում, եթե հաշվի առնենք, որ պաշտոնական տվյալներով 3.2 միլիոն մարդ է Հայաստանում ապրում։ Այսօր մենք ունենք արդեն 70, ու միջինում 80-ից 100,000 օրական այցելություններ, այսինքն մեր վիզիտները իրանք տատանվում են 80-ից 100,000։ Կարևոր բան եմ ուզում ասեմ, յուրաքանչյուր այցելու կայքում անցկացնում է 13-ից 16 րոպե միջինում, average on site 13 up to 16 minutes։ Սա բավականին մեծ ցուցանիշ է, սա խոսում է այն մասին, որ աշակերտը կամ ծնողը կամ օգտատերը գտնում է ինչ անել կայքում 13 րոպե։ Սա մի փոքր տվյալներ։ Մենք 2010 թվականին 32 դպրոցներում մեր ծրագիրը սկսեցինք, 2011-ում արդեն 128, 2012-ին 487, այժմ 757 եւ մենք շարունակում ենք։ Սրանք թվերն են մարդկանց, որոնք գրանցվել էին մեր կայքում 41,110,424,2012-ի տվյալներով եւ այժմ արդեն 500,000-ից ավել բաժանորդներ։ Սրանք ուղղակի ստատիստիկաներ են, որ չստացվի ուղղակի խոսքեր, դասարաններում կրթական ծրագիրը պարբերաբար հայտնվում է առաջի հորիզոնականում Հայաստանի Հանրապետությունում գրանցված պաշտոնական կայքերում եւ Google Analytics-ի տվյալները, որպեսզի
նույնպես մարդիկ կարողանան հասկանալ, թե ինչ է ցույց տալիս Google Analytics-ը մեր այցելությունների, page view-ների եւ այլն։ Ուրեմն ինչ է իրենից ներկայացնում դասանեմը։ Դասանեմ կրթական ծրագիրը ունի հիմնականում երկու ուղղվածություն։ Դա էլեկտրոնային մատյան, որի միջոցով ծնողները կարողանում են տեսնել իրենց աշակերտների, իրենց երեխաների դպրոցական գնահատականները, տնային հանձնարարությունները, բացակայությունները, միջինը, այսինքն այսօր ծնողը կարողանում է ամեն օր track անել, հետևել իր երեխային եւ տեսնել, ենթադրենք ինչ է նրա քառորդը այս պահի դրությամբ արդեն կազմում։ Ենթադրենք, բացում է, տեսնում է մաթեմատիկայից երեխայի քառորդը կաղում է 10 բալային համակարգից 5 կամ 6 է, այսինքն շատ ցածր է։ Նա արդեն գիտի, որ պետք է շեշտը դնի մաթեմատիկա առարկայի վրա գնահատական ստանալ, լավ սովորել, որպեսզի քառորդը փակվի բարձր գնահատականով։ Ոչ թե տարեվերջում, ոնց որ նախկինում էր արվում, հավաքվում էին դպրոցներում, կոչվում էր մատյանի դիտարկման օր, ենթադրենք ծնողները գալիս էին եւ անակնկալի էին գալիս, վայ, բայց ձեր երեխան, հիմա ինչ պետք է անենք, մասնավոր դասեր եւ այլն, թե ուսուցչի հետ ինչ որ համաձայնությունների գալ, այսինքն սա նաեւ հնարավորություն տվեց հնարավորինս նվազեցնել կոռուպցիոն ռիսկերը ծնող ուսուցիչ փոխհարաբերություններում։ Էլեկտրոնային մատյան Սա գնահատականներն է, թե ինչպես է ծնողը տեսնում երեխայի ամենօրյա գնահատականները, քանի որ այսօր դպրոցներում գնահատման համակարգը բաժանված է գործակիցների կամ բանավոր, թեմատիկ, կիսամյակային եւ գրավոր աշխատանքներ, մեզ մոտ գույներով են բաժանված յուրաքանչյուր աշխատանք։ Մինչև կհասնեմ, թե սոցիալական ցանցը իրենց ինչ է ներկայացնում, ասեմ, որ դասանեմ կրթական ծրագիրը ստեղծեց նաեւ մի մեծ տեղեկատվական օգտագործման գործիք դպրոցների, քաղաքապետարանի, Երևանի եւ կրթության գիտության նախարարության համար, որը հնարավորություն է տալիս օրինակի համար ուսուցչին տարեվերջում համակարգչի, այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով քառորդներ փակել։ Տեսեք ոնց էր աշխատում նախկինում։ Ես անձամբ հանդիպել եմ երևի մոտ 700-ից ավել ուսուցիչների, 28000-ից ավել 700-ից ավել տնօրենների եւ 28000-ից ավել ուսուցիչների հետ։ Ոնց էր կատարվում տարեվերջում գնահատականների քառորդների փակումը։ Ժողովուրդ, ուրեմն յուրաքանչյուր ուսուցիչ, ենթադրենք անգլերենի ուսուցիչ է։ Նա դասավանդում է 3-ից 4 դասարաններում, ունի 100-ից ավել աշակերտ, տարեվերջում նա մատյանը վերցնում էր, առանձնանում էր այդ մատյանի հետ եւ բոլոր էջերով թերթելով յուրաքանչյուր աշակերտի անվան դիմաց այդ 3-4 ամիսների ընթացքում ինչքան գնահատական դուրս էր գրում առանձին տետրակի մեջ, հետո սկսում էր հաշվապահական այդ գործընթացը 4 գործակիցներով հաշվել ինչ է ուրեմն գալիս այս մեկ երեխայի միջինը մաթեմատիկայից կամ անգլերենից եւ այտենց 100 աշակերտի համար տարեվերջում որևէ ուսուցիչ գտնել կամ մատյան գտնել անհնարին էր գնանք առաջ ուրեմն դասանեմը ստեղծեց նաեւ սոցիալական ցանց աշակերտների համար միևնույնն է աշակերտները օգտվում են սոցիալական ցանցերից մենք որոշեցինք սոցիալական ցանցի միջոցով երեխաներին փոխանցել այն տեղեկատվությունը, որը անհրաժեշտ է, փորձեցինք կրթել։ Մենք ստեղծեցինք երեխաների համար նոր կրթական խաղեր, դուել ինտելեկտուալ խաղը, որը ստեղծվեց ուրեմն դպրոցում առկա դասագրքերի հիման վրա։ Աշակերտները կարող են մեկը մյուսին մարտահրավեր նետել, challenge անել իրենց գիտելիքներով, եւ իրանք խաղում են իրար հետ, հավաքում են պայմանական միավորներ, ռեյտինգներ են հավաքում եւ այլն եւ այլն։ Այսօր 23000-ից ավել աշակերտ օրական խաղում է այս խաղը։ Իսկ սա նաև կրթում է նրանց։ Ավտոդպրոց նախագիծը մենք արեցինք Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ, այստեղ յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն ունի ծանոթանալ եւ սովորել խաղի միջոցով երթևեկության կանոններին։ Յուրաքանչյուր մարդ, որը կարծում է, որ վարում է եւ ինքը կարծում է, որ ինքը տիրապետում է, թող մտնի մի հատ ինքը իրան տեստանի։ Այստեղ համապատասխանում է մեկը մեկին այսօր երթևեկության կանոնների անհրաժեշտ ամեն ինչին։ Սովորելուց հետո կարող են գնալ վարորդական արդեն պրավայի համար հանձնել քննություններ։ Ուրեմն psychology corner, մենք ունենք հոգեբաններ, որակավորված հոգեբաններ, ովքեր on-line ռեժիմով անընդհատ աշխատում են աշակերտների հետ, պատասխանելով բազմաթիվ հարցերի։ Այս վերաբերյալ հետո կարողանաք հարց տալ, ես ավելի կմանրամասնեմ հետո, որտեղ շատ հետաքրքիր է։ Ստեղծեցինք հանրագիտարան, մանկական հանրագիտարական, դպրոցական առարկաների եւ հնարավորինս մեծ աղբյուր, որպեսզի երեխաները կարողանան տեղեկատվություն ստանալ իրենց
հանրագիտանից դասանեմ կրթական ծրագրում։ Applicant Corner, սա լավագույն երևի պրոդուկտներից մեկն էր, որ դասանեմը ստեղծեց, այստեղ կա Հայաստանի Հանրապետության բոլոր բուհերը, պետական եւ ոչ պետական։ Այս բաժինը աբիտուրիենտների համար է, բուհ ընդունվողների համար։ Յուրաքանչյուր աշակերտ կարող է մտնել եւ ծանոթանալ Հայաստանի Հանրապետության բոլոր բուհերին, բուհերում արկա ֆակուլտետներին, որ ֆակուլտետում ինչ առարկա է, ինչպիսին էին անցած տարվա անցողիկ տեստերը, բալերը, գնահատականները, վճարային համակարգը, ամեն ինչ, նույնիսկ կա search-ի համակարգ, այսինքն մաթեմատիկայից ես ուժեղ եւ անգլերենից search ես անում եւ գտնում ես թե որ բուհն է քեզ հնարավորություն տալիս քո իմացած առարկաներով ընդունվել։ Health Corner, մենք ունենք առողջապահական էջ, որտեղ ամեն ինչ առողջության մասին կարելի է գտնել, առաջին օգնությունից մինչև աղիստամոքսային տրակտի կամ սրտանոթային, չգիտեմ, հիվանդությունների մասին։ Մենք 28,000-ից ավել ուսուցչի վերապատրաստում ենք իրականացրել։ Ժողովուրդ, սա համակարգչային գիտելիքների ամենադժվար պահն էր, 28,000-ից ավել ուսուցիչների հետ աշխատել։ Իրականացրել ենք տարբեր տեսակի միջոցառումներ, ցավոք ժամանակ չունեմ, այստեղ Բրիտանիայի դեսպանատան հետ արեցինք Չարլզ Դիկենսին նվիրված միջոցառում, արել ենք նաև ուրեմն շարադրությունների մրցույթներ, նկարչական մրցույթներ, որտեղ երեխաները գալիս են եւ այս ամենակարևոր էջը մեկ վարքյան խնդրում եմ, սա այսպես կոչված են measurable result, այսինքն ինչ արդյունք մենք ստացանք վերջի վերջո, մենք արեցինք 3 ամիսանոց վերլուծություն եւ հետեւեցինք 100 ծնողների, ովքեր շաբաթական ռեգուլյար, այսինքն կայուն հետևում էին իրենց աշակերտներին, իրենց երեխաների գործունեությանը դպրոցում, առաջադիմությանը։ Եվ այն ծնողները, որոնք 3 ամիս պարբերաբար հետևեցին իրենց երեխաների արդյունաբերությանը, երեխաների առաջադիմությանը կայքի միջոցով, նրանց երեխաների մոտ գրանցվեց 13%-ով առաջադիմություն, ավելի լավ սկսեցին սովորել, ավելի բարձր գնահատականներ ստացան, իսկ 22%-ով նվազեց նրանց բացակայությունները։ Սա իմ վերջի սլայդն էր, շատ դժվար է 4 տարվա գործունեությունը 14 րոպեում ներկայացնել, հարցերով կփորձեմ լրացնել։ Շնորհակալություն։ Այսինքն այս թիվերով ծնողներից 3-ից 1-ը, ուսուցիչներից մոտավոր 3-ից 1-ը եւ աշակերտներից մոտավոր 3-ից 1-ը արդեն ներգրավված են այս ծեր համակարգի մեջ։ Ավելին, համարյա 2-ից 1-ը։ Երևի դուք ինչպես բացատրեցիք, բայց այս բոլորի հետևանքային մասը ահա որ ակնհայտ է եւ թերևս հարց պատասխանի ընթացքին այդ բոլորը լսենք։ Շնորհակալություն։ Եվ մոռացա ասեմ, որ դասանեմի մատուցած բոլոր ծառայությունները մատուցվում են անվճար հիմքերով, որովհետեւ գումար չի պահանջվում ոչ ուսուցչից, ոչ աշակերտից, ոչ ծնողից, ոչ դպրոցից, սրանք բոլորը տրամադրվում են անվճար։ Երևի այդ ինչպես հարցը հետո արվելի կարելի է գրգին դալ, բայց այդ հետո։ Այս դպրոցը օրինակ է այդ համատրումի տեխնոլոգիայի եւ գրթության, որ իսկապես կարելի է անել, որտեղ IT-ն մաս կգազմի դասավանդության, ոչ առանցին դասը, որ գդրվի եւ հետո պիտի հասկանաս թե արդյոք այդ բոլորը կարելի է համատրել թե չէ։ Եվ Անահիտ Մաչկալյանը այս դպրոցի աշակերտներից է, ավարտական դասարանի 16 տարեկան հրամի։ Լուիս Սիդակ։ Բարև ձեզ։ Չվես նշվեց, ես Անահիտ Մաչկալյանն եմ, սովորում եմ այդ դպրոցի 12-րդ դասարանում։ Իմ պրեզենտացիայի թեման ու հիմնական գաղափարն է, որ փնտրեք եւ կգտնեք իմ ճանապարհը դեպի Վասի Բոստոնի համալսարանում։ Ես շատ եմ սիրում նկարել ու քանդակել դասային զուգահեռ, ու այս համար որոշեցի դիմել Արտասամանյան համալսարանում արվեստի ամառային դպրոցի, ու երկար որոնումներից հետո իմ ընտրությունը եղավ Բոստոնի համալսարանում առաջարկվող Visual Arts Summer Institute-ը, ու սրա համար անհրաժեշտ էր ներկայացնել on-line portfolio, որը ես ներկայացրի Tumblr-ում ու link ուղարկեցի ընդունող հանձնաժողովին, ու օրեր անց ինձ պատասխան եկավ, որ ես ընդունված եմ ու որ ինձ շնորհել են $400 գրթաթոշակ, բայց այդ նշանակում էր, որ ես դեռ պետք է հոգայի $3000 մասին, ու իմ առաջ այս ուսման վճարի հարցը լուրջ հարց էր, ու ես առաջին պահին որոշեցի հրաժարվեմ այս մտքից,
բայց ինձ օգնեց իմ ուսուցչուհի Լիզատ Բաբայանը ու ինձ խորհուրդ տվեց պատմեց youcaring.com սայթի մասին, որտեղ մարդիկ, ովքեր իրենց նպատակներին հասնելու համար գումարի կարիք ունեն, պատմեն իրենց պատմությունը ու ցույց են տալիս, թե ինչքան գումար է իրենց անհրաժեշտ իրենց նպատակին հասնելու համար ու սոցիալական ցանցերում տարածելու միջոցով գումար են փորձում հայթայթել։ Ես էլ բացեցի իմ fundraiser-ը այս սայթում ու ուսուցիչներս, ընկերներս ինձ շատ օգնեցին հիմնական Facebook-ում տարածելու միջոցով ու իզարմանս ինձ շատ մարդիկ հավաքվեցին, որ ուզեցին օգնել ինձ ու մոտ 1 ամիս ժամանակահատվածում հավաքվեց ամբողջ գումարը։ Ու այսպես հունիսի 25-ին ես մեկնեցի Բոստոն ու համալսարանում ինձ շատ ջերմ ընդունեցին, այնտեղ ինձ փոքրիկ արվեստանոցով ապահովեցին ու բոլոր անհրաժեշտ նյութերով։ Այստեղ հատված եմ արվեստանոցից ու 2 գործեր, որ այնտեղ եմ արել։ Շատ բան սովորեցի ինչպես ուսուցիչներից, այնպես էլ աշակերտներից։ Ինչ չէ, նաև անգլերենը սխկեցի երեխաների հետ շփվելով, ուսուցիչների հետ քննարկումներ անելով։ Տարբեր մշակույթների ու ազգերի ընկերներ ձեռք բերեցի ու իրար հետ կիսվեցինք մեր երկրներով, մեր պատմությամբ ու սովորույթներով ու հենց այդ ժամանակ էր, որ սկսեցի իսկապես գնահատել այն ինչի կրողն եմ ես ու ինչի ժառանգորդն եմ ես։ Ու արդյունքում հասկացա, որ անհնարին ոչինչ չկա ու երբ ու մարդիկ միշտ կան, ովքեր պատրաստ են քեզ օգնել ու կան գործիքներ, որոնք օգնում են քեզ գտնել այդ մարդկանց եւ այդ մարդկանց գտնել քեզ ու օգնել քեզ։ Ու ես հասկացա, որ կներեք, ես հասկացա, որ ամեն ինչ սկսում է առաջին քայլից ու կրթության ծարավ մարդու համար ոչ մի խոչընդոտ չկա ու հատկապես այս դարաշրջանում, երբ սոցիալական մեդիան այսպես ծաղկում է ապրում, մարդ կարող է գտնել իր ուղին, իր նպատակին հասնելու համար։ Համոզված եմ, որ ապագայում էլի ես կփնտրեմ ու իմ ուղին կգտնեմ կյանքում ու դուք էլ փնտրեք ու դուք էլ կգտնեք։ Շնորհակալություն։ Alex Sardar, if you're still listening, I don't want any more wise words from you. Anahit said them all. We started with Tasaran AM, which takes the institutions of education and makes them more accessible and transparent and accountable if we use them. We continued with an individual who took the technologies that are available in order to acquire the education she wanted and needed. And now we're going to continue with Khachik Kevorkian, who is going to talk, I am sure, about the academic network that he has created, but really more importantly, that he thought to create, that he thought to share. Not the creation of it so much as the motivation of it. Khachik Kevorkian, Armakat. Right there. Բարև ձեզ, պարոն դեսպան, հարգելի կազմակերպիչներ, շնորհակալություն ինձ հրավիրելու համար։ Ես իսկապես բավականին մեծ թվով պատմություններ ունեմ ձեզ պատմելու, հատկապես այն մասին, թե ինչպես ստեղծվեց Արմակադը։ Ես 1982 թվականին եմ ծնվել եւ 1997 թվականին ընդունվել եմ Երևանի Պետական Համալսարանի Իրանագիտության ամբիոն, Արևելագիտության ֆակուլտետ։ Ու փոքր էի, ջահել տղա էի, երազում էի դառնալ Անդրեասի, Բելի, Աճարյանի, Ասատրյանի նման հայտնի գիտնական, իրանագետ, երբ մեր հարևաններից մեկը սոցիոլոգիայի ֆակուլտետում սորող մի աղջիկ, ինչ-որ գիտական հետազոտություն կատարելու համար մեկնեց Գերմանիա։ Զարմացել էի, ոնց է հնարավոր Հայաստանից մեկնել Գերմանիա, որովհետև մեր ֆակուլտետում, մեր շրջապատում ոչ մի անգամ որևէ խոսք, որևէ թեմա չի եղել այն մասին, որ հնարավոր է ուսումը շարունակել արտերկրում։ Բայց ի զարմանս ինձ, մեր հարևանները, ինչ որ մի գաղտնի տենց հավաքի ժամանակ կարելի ասել, պնդում էին, որ այս աղջկա պապան աշխատում է KGB-ում
եւ միայն այդ պատճառով է այդ աղջիկը կարողացել մեկնել Գերմանիա։ Ես էլ դե մտածում էի, բա խի այն papan ինժեներ։ Ու տենց անցան տարիներ 2006 թվականին աշխատմա 2006 թվականին բարեբախտաբար ինձ նույնպես հաջողվեց մեկնել Գերմանիա նույն այդ ծրագրով ինչ այդ աղջիկներ DAD ծրագիրներ եւ իմ papan բնականաբար ինչպես նաեւ այդ աղջիկա papan չէր աշխատում KGB-ում որովե կապ չունեին դա ընդհանրապես կապված էր աշխատասիրության ջանք եւ երան թափելու հետ ինչպես դու կփորձես պլանավորել քո ապագան սա մի պատմություն թողնենք մի կողմ Գերմանիայում ես քայլում եմ փողոցով Գյոթինգեն քաղաքն է աշխարհի ամենալավ իրանագիտական դպրոցը գտնվում է այդ քաղաքում ես այնտեղ գիտայցելուի կարգավիճակով եմ փողոցում հայերեն խոսակցություն եմ լսում հայերի եմ հանդիպում տեսնում Երևանից Երևանի պետական համալսարանից պոլիտեխնիկ համալսարանից ժող ինստիտուտից տարբեր ուսանողներ նույն համալսարանում ու չկա այնտեղ մի հատ այդպիսի միավորող խումբ որը բոլոր այդ հայերին այդ համալսարանի կհամախմբեր սա էլ թողնենք մի կողմ սա մյուս խնդիրն է այսինքն արդեն երկու խնդիր որ ես այդ ընթացքում մի կողմ էի դրել ու մտածում էի ինչպես լուծել եւ երրորդ ամենակարևոր խնդիրը երբ ես Գերմանիայից վերադարձա Հայաստան մի հանդիպում էր որտեղ մասնակցում էին Երևանի պետական համալսարանի պոլիտեխնիկի տարբեր հայկական բուհերի դասախոսներ եւ իմ ընկերները ու պատահաբար լսում եմ թե ինչպես է մի դասախոսը մյուսին ասում ականջին բայց ես լսում եմ էլի լավ չէր ասում ականջին որտեղ եթե լավ ասեր ապա արմակադը չէր լինի ասում է գիտես ինչ կա մի հատ լավ ծրագիր կա Պետերբուրգում ամառային դպրոցա արի ես այդ ծրագրի հայտարարությունը մենակ քեզ ուղարկեմ դու դիմի որ մենակ դու լինես Հայաստանից դու էլ կանցնես կգնաս ինքդ քեզ համար լավ ման կգաս այդ ծրագրին կմասնակցես կվերադառնաս ու այդտեղ ես հասկացա որ Հայաստանում գոյություն ունի ակադեմիական հայտարարությունների մոնոպոլիա երբ ինչ որ մի կազմակերպություն արտերկրում կամ թեկուզ Հայաստանում հայտարարում էր կրթաթոշակ, հայտարարում էր սովորելու հնարավորություն, ամառային դպրոց եւ այլն, դրանք գնում են ինչ որ մարդկանց եւ այդ մարդիկ կամ դրանք ձև չունեին տարածելու կամ տարածում էին իրենց բարեկամների ընկերների մեջ։ Դե Խաչիկ Գևորգյան արի ու այս հարցերը փորձիր եւ կարողացիր լուծել։ Եվ այստեղ օգնելու են գալիս նոր տեխնոլոգիաներ։ Ուրեմն ես իմ արժեվ խնդիր էի դրել իրազեկել հանրությանը, որ հնարավոր է սեփական ուժերով դառնալ աշխարհի լավագույն բուհերի, գիտական կենտրոնների, հետազոտական կենտրոնների ուսանող, գիտաշխատող, գիտայցելու։ Քանի որ KGB-ի ֆակտորը շատ մեծ էր նստած մարդկանց, որ պետքա պապատ ինչ որ մեկը լինի, հայկական երևի մոդելով, որ դու կարողանաս ինչ որ հաջողության հասնել, ոչ։ Եվ ամենակարևորը, որ պետք է ստեղծել մի այնպիսի ցանց, որտեղ կկարողանային բոլոր հայերը տարբեր համալսարանների ճանաչել միմյանց եւ մյուսը ստեղծել միմյանց հետ կիսվելու մի համակարգ։ Եվ դա արմակադներ, մի այնպիսի mailing list համակարգ, որի շնորհիվ բոլոր մարդիկ, ովքեր ունեին սեփական հայտարարությունը, կարողանում են այն ուղարկել եւ այժմ այդ համակարգում գրանցված է 10,000 հոգի անմիջապես ստանում, այլևս չի կարող լինել մոնոպոլիա, չի կարող որևէ մեկը թաքցնել հայտարարություն եւ պահել իրեն կամ տալ իր բարեկամին, որովհետեւ նույնիսկ նա այդպեսի քայլանի, մեկ ուրիշը անպայման դա շատ արագ կտարածի արմակադով։ Եվ հաջորդ խնդիրը, որ կարողացանք լուծել, դա տարբեր բուհերում, առնվազն 3 տարի առաջ դա խնդիր էր, հիմա եւի այդքան էլ խնդիր չի, տարբեր բուհերում հայկական միավորումների ակտիվացումներ, նրանց գործունեության ակտիվացումներ, ինչը նույնպես մեզ հաջողվեց։ Երևի այսքանը, բայց մի կարևորագույն հարցի մասին եմ ուզում խոսել։ Արմակադը երևի բարեբախտաբար, թե նայեք Արմակադի կայքեջը ընդհանրապես բլոգի վրա է, 6 տարի է գործում այս կազմակերպությունը, բարեբախտաբար չեք տեսնի այստեղ USAID counterpart միջազգային որևէ կազմակերպության լոգո, այն որևէ կերպ, որևէ միջազգային կամ տեղական կազմակերպությունից ֆինանսավորում երբեք չի ստացել, չնայած բավականին ակտիվ կազմակերպություն է, բազմաթիվ գիտաժողովներ են նույնիսկ կազմակերպել։ Ինչու բարեբախտաբար, որովհետև այն որ մենք չունենք որևէ ֆինանսավորում եւ որևէ աջակցություն, որևէ ֆինանսական աջակցություն, միայն այսպես բառը պետք է, որովհետև կամավոր աջակցություն շատ մեծ է։ Չունենք, մենք փորձում ենք ինքներս աջակցել, ինքներս մեզ, ինչպես նաեւ մյուսներին։ Եվ ես կխնդրեմ միացնել, մենք մի անգամ փորձ արեցինք դրամահավաք կազմակերպել Ինդեգոգում, ինչպես տեսնում եք, մենք $2500 ենք փորձել հավաքել, 2585 ստացվել է, եւ մենք պետք է եւի շարունակենք նմանատիպ գործողությունները, որովհետեւ մեր ցանցը, մեր ծանոթությունները, մեր հնարավորությունները թույլ են տալիս աշխարհի տարբեր
երկրներում մեր անդամներին խնդրել, որպեսզի կարողանան սատարել հայկական գիտական համայնքին, այստեղ լաբորատորիա վերանորոգման համար է գումարը օգտագործվելու եւ դեկտեմբերի 1-ին կլինի բացումը եւ հաջորդ կարևոր բանը, որ այն հանգամանքը, որ մենք չունենք որևէ ֆինանսական աջակցություն, մեզ դրդեց այն քայլին, որ մենք բացենք բիզնես եւ Արմակադը կամաց-կամաց դարձնենք ստարտափ։ Ինչի հույսով եւ հավատով, որ այն կդառնա ստարտափից մեծ բիզնես, մեծ փողեր կունենա եւ կկարողանա սատարել գիտական հանրությանը, երիտասարդներին եւ ուսանողներին։ Այսքանով ես կավարտեմ, շնորհակալություն։ Եվ այդպես համարյա ավարտել ենք մեր երրորդ սեսիան. We're almost completed with the third session, but we're going to have time now for question and answers before we go to a Skype with a representative of World Vision that deals with internet issues related to child protection. And after that, the last session, which has to do with technology and policy development. And the one thing I want to say is, and I was saying this in the corridor a few minutes ago, you know, we're listening to all of these great ideas and going, that's nice. Without even thinking, I think, me too, about the incredible impact that one idea has had. And not one person. Hachik had an idea, Anna had an idea, Arman had an idea. And those ideas were put into effect by a whole lot of people. But it was an idea, and it was a person. And in a way, I also want to say thank you to Ambassador Heffern for being here, Edmond Marukian, who's going to speak in the next session, for being here, because the presence of a member of parliament, the presence of an ambassador, reinforces the real importance of this kind of venture, initiative, activity, idea, faith, belief, good, all of that. So thank you to the two of you for being here. It's question and answer time. Diana's ready to walk up and down the stairs. Հարց պատասխան վերջին 5-6-7 խոսողներուն արդեն հաշիվ գործրել եմ։ Okay, Diana, մարզանք։ Իսկ եթե դուք կես ճամփա իջնեք եւ Diana-ն կես ճամփայել է։ Ես հարցս կուզենայի ուղղել դասարանը եմ կայքը ներկայացնողին, ինքը գործում է ավագ դպրոցի համար, թե որոշակի կարծեմ դուրս եկավ։ Էսա Էսա, Ռամե, շարունակեք ներողություն։ Բոլոր տարիքային խմբերի, այսինքն միջև ավագ դպրոց գործում է, թե միայն տարական դասարանի կամ միջին դպրոցի համար է նախատեսված։ Շնորհակալություն, դասարանի կրթական ծրագիրը գործում է բոլոր դպրոցներում, վերջերս էլ մի նոր խնդրի լուծում առաջարկեց տեխնոլոգիաների միջոցով տեղափոխվել հիմնական դպրոցից ավագ դպրոց, դասարանի կրթական ծրագրում գրանցված են 2-րդից մինչև 12-րդ դասարաններում սովորող բոլոր աշակերտներ եւ նրանց ծնողները։ Շնորհակալություն։ Ուրիշ հարցեր։ Դե լավ, Դիանան մինչև այնտեղ բարձրացավ, մենակ էլ հարց կրնակ։ Այստեղ։ Մի հատ հարց էլի, բայց շատ տեխնիկական։ Երբ որ ավարտում են 12-րդ դասարանը, իրանց account-ը ավտոմատ փակվում է, թե իրանք շարունակում են օգտվել այդ account-ից։ Good question. Մի րոպե, որ թարգմանիչը լսե, մի րոպե։ Շնորհակալություն հարցի համար, լավ հարց է, մենք այդ մասին էլ ենք մտածել, ոչ 12-րդ դասարանը Իդեպ անցած տարի առաջի 12-րդ դասարանցիները մենք ունեցանք, որոնք ավարտեցին, քանի որ համակարգը կրթական փոխվեց եւ շրջանավարտներ չեղան, կրթությունը դարձավ 12 տարի։ Սա արդեն մեր երկրորդ տարին է, որ մենք շրջանավարտներ ունենք եւ նրա մոտ ուղակի ստատուսն է փոխվում, ինքը շրջանավարտ ստատուս է ձեռք բերում եւ նա իր ամբողջ պրոֆայլով ուղակի մնում է ցանցում շրջանավարտի ստատուսով, այնտեղ լրացնում է արդեն թե ուր է ընդունվել, ինչ աշխատանքի համար է դիմում, ուր է գնում, եւ նա ինքը իր դպրոցական ընկերներով, իր ամբողջ social life-ով ինքը մնում է էլի դասարաններում, մասնակցում միջոցառումներին, հենց շրջանավարտների համար, մասնակցում մնացած մի, այսինքն մենք փորձում ենք նենց անենք, որ օրինակի համար ամեն տարի մենք ունենում ենք մոտ 30,000-ին հասնող շրջանավարտներ, հետեւաբար նաեւ 30,000 էլ ընդունվողներ Հետևաբար 60,000-ով ավելանում է մեր ցանցի բաժանորդների թիվը։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ։ Ձեր ֆինանսավորումը որտեղից։
Շնորհակալություն, ես սպասում եի վերջապես, որ այդ հարցը պիտի լինի։ Ուրեմն դասարանային կրթական ծրագիրը սկզբում սկսվեց ինքնաֆինանսավորմամբ, հիմնականում կար բարերար, որի անունը չեմ ուզում հրապարակեմ, բայց ինքը հավատալով ծրագրին, հավատալով, որ այո, առողջ սերունդ է անհրաժեշտ եւ դրա համար կարելի է ներդրումներ անել, ներդրումներ արեց։ Այս պահին Նոր սերնդի դպրոց հասարակական կազմակերպությունը, որը հենց իրականացնում է դասարանային կրթական ծրագիրը, New Generation School, ինքը ունի նաև գործընկերներ, որոնցից մեկը օրինակ Vivasel MTS ընկերությունն է, որը արդեն 2 տարի է հովանավորում է մեզ։ Շուտով արդեն Միացյալ Նահանգների դեսպանությունը, պարոն դեսպանն էլ էստեղ է, մի նոր ծրագիր միասին կանենք։ Շնորհակալություն, sir. Ambassador. Just very briefly, I want to thank everyone for putting this together, and I have a question for Hachik. He talked about self-sustainment, and he's proud that USAID and Counterpart logos are not on his webpage. I love USAID, I love Counterpart, but I think self-sustainment is key. $2,500 doesn't get you all these scholarships. You just tweeted that you've got PhD scholarships and master's scholarships. $2,500 from your crowdfunding campaign doesn't get you all those scholarships. Tell us more about your self-sustainment strategy. Thank you, Ambassador. Հայրեն, հայ, պատասխանեմ։ Ոնց ուզում եք, Արտաշեսը կամ Խաչիկը մի բան կանեն։ Հա, շնորհակալություն։ Առաջերտին մեր ինքնաֆինանսավորման խնդիր չունենք, որովհետև Սպասե որ ականջակալությունը։ Okay. Ինքնաֆինանսավորման խնդիր արմակադում դեռ այդքան մեծ ծավալով չունենք, որովհետև շատ քիչ գումար է հարկավոր հենց արմակադի գործունեությունը ապահովելու համար։ Այն ինքնաբավ եւ բոլոր կողմերից սնվող ցանց է այն առումով, որ բոլոր մասնակիցները կարողանում են հայտարարություններ ուղարկել։ Եթե որևէ մեկը կարիք ունի կրթաթոշակի սովորելու համար ինչ-որ միտեղ, ապա ուղարկում է իր կարիքների մասին նամակ արմակած ցանցին եւ նրանք, ովքեր կարողանում են օգտակար լինել եւ ինչ-որ ինֆորմացիա ունեն այդ մասին, անմիջապես պատասխանում են։ Մի քանի օրինակներ ունենք, որ եթե որևէ մեկ ամառային դպրոցի մասնակցության համար գումարի կարիք ունի, ապա ուղարկում է եւ ինչ-որ մի բարերար, նույնիսկ եղել են այդպիսի դեպքեր, անմիջապես պատասխանում է եւ ֆինանսավորում։ Ես ինքս Կանադա մեկնել եմ կոնֆերանսի արմակած ցանցով ուղղակի նամակ ուղարկելով եւ Անգլիայից մի բայրար ինձ ֆինանսավորել։ Այսինքն արմակադը ինքը այս պահին ֆինանսական միջոցների կարիք չունի, որովհետեւ մեր բլոգը գործում է Blogspot-ի վրա եւ մեր mailing list-ը ընդհանրապես ամսական $60 է պահանջում, որպեսզի մենք տրամադրենք եւ օգտագործենք այդ 10,000-ից mailing list-ը, ինչը ես դեռ կարողանում եմ տրամադրել։ Իսկ այն $2,500 մենք հավաքել ենք այլ լաբորատորիայի համար, մեր գործընկերը մեզ դիմել էր, որ կարիք ունի վերանորոգված լաբորատորիայի, ինք տեխնիկան ստացել էր Գերմանիայից եւ խնդրեցինք մեր ընկերներին ցանցի միջոցով $1 սկսած տրամադրել ֆինանսներ, կարողացանք հավաքել եւ այդ նմանատիպ նախաձեռնությունները մենք կշարունակենք եւ դա կլինի, ասենք, արմակած fundraising campaign։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրեք բոլորդ, պիտի հարց ունեք, առակ։ Ես հարց ունեի Խաչիկին, եթե ստեղ եմ։ Ճիշտ ստեղ, մոդդ։ Ես բոլոր ուսանողներն արդյոք ունեն հնարավորություն օգտվելու արմակած ծրագրից, թե կան որոշակի պահանջներ, որոնք պետք է անպայման բավարարվեն։ Ես սեդակ խնդրեմ են բլոգը ուղակի բացել։ Չի գնար հիմա։ Հա, չի կարա։ Հա։ Լավ, որտեվ Skype-ի պիտի անցնենք։ Հա, գրանցումը շատ հեշտ է, armakat.blogspot.com որ մտնում եք կամ armakat.info /join։ Այնտեղ բան է դրված, ֆորմա է դրված, email ուղակի գրվում, այս ֆորման է։ Այստեղ ձեր email-ը լրացնում եք եւ այդուհետ սկսում եք ստանալ Armakat-ից եկող հայտարարությունները տարաբնույթ աշխատանքի հնարավորությունների մասին, կրթաթոշակների մասին եւ այլն ինֆորմացիա, որը ձեզ կարող է պիտանի լինել։ Մի հարց ովքեր են գրանցված Armakat-ում, այստեղ շատ մարդ կա։ Լավ բան է։ Հա, շնորհակալություն։ Great, հիանալի, forward։ Գրգին շնորհակալություն եւ մեկ անգամ եւս հարցումներով արիթ կունենաք, ուղղակի մտքերնիդ պահեք այս վերջին սեսիայից հետո։ We have now online Crystal Porter who works for the World Vision Organization. And she has an interesting title. She deals with child protection issues. And we are going to see Crystal's work, but not her, but she is connected, I hope. Okay, so if the screen is there, Crystal, are you there?
Yes, I'm here. Can you hear me okay? We hear you perfectly. I'm sorry we don't see you, but we do see your nice screen. Great. Thank you for joining us. We're here in Yerevan, Armenia. There are about 150 people ready to listen to you talk about safe engagement. I am tempted to say that of all of the social and economic problems that we do have in Armenia, the kind of children's safety issues that we unfortunately hear about a lot in the West, I think, am fair to say, I'm being very careful, that is not our number one problem. However, the internet is a big place, and so we're ready to hear what counsel you may have. Great. Well, thank you very much for the opportunity. My name again, Crystal Porter, and I'm calling in from Seattle, Washington, in the northwest part of the United States. I've had the privilege of being able to be in Yerevan before. It's been about 2 years, so I've had the chance to see our work in World Vision in one of our communities in Yerevan. So I'm very excited to be able to have this opportunity to talk to you this evening. And I want to talk about two areas of our work within child protection. One is around our Keeping Children Safe Online work, which is an interactive program I'll talk about. And then the other is around our integration of child protection with our sponsorship programming. So just a bit of an overview for us, child protection, our goal is really to strengthen and work around prevention, protection, and restoration to really address children that have been abused, neglected, or exploited, or been recipients of any other kind of violence. And looking at the link to sponsorship, as I'll get into in just a minute, is working with communities and families and really working to help build their capacity to care and protect for children in their community, especially the most vulnerable. And we work in, just a bit of an overview, World Vision works in about 100 countries around the globe, and we have 7 regions where we work, one of which is our Middle East, Eastern Europe region, and we work in Armenia. We have a strong presence there as well, and I believe we have around 20 communities where we work in Armenia, and we work in, I think, around 1,400 communities globally. So that's just a bit of an overview of who we are as an organization and the capacities that we work in. In terms of the priorities for safe digital technology engagement, it's really a 3-pronged approach for us. And our work around developing standards for children to use the internet safely in child protection and integrating it into all of our work, whether it's communications, IT, marketing, sponsorship, or any of our programming, is really to make sure that as the internet increases and opportunities are presenting themselves for children and for teenagers, and then also for the sponsors that we work with as well, to engage with children and teenagers in the countries where we work. We want to make sure that children, one, understand the potential risks and benefits of social media engagement, and that, two, they understand and recognize how to what's appropriate and what's acceptable in terms of their communication and behavior, and then how to report something if they feel uncomfortable. So our stance as World Vision is that we certainly don't prohibit that kind of communication between sponsors and children, you know, on sites like Facebook or Skype or email or such, but we emphasize making sure that they have the capacity to understand the risks, the benefits, what's appropriate, and then reporting mechanisms. What does sponsorship mean? That's a great question. Sponsorship is an opportunity for countries where we work to be linked up with
other countries in other parts of the world to be able to partnership together. So for example, in Armenia, we have, again, several communities where we work, and each of those communities are sponsored by another country. Some may include the US, Canada, Korea, Australia, the UK, Finland. We have quite a long list. We have about 35 countries that are part of our sponsorship programming around the globe. And basically, it's an opportunity for them to invest and empower the community. It's not a direct giving setup where the money is used from one family to one child. It's more about community development. It's more sustainable than that, and its overall goal is the development of the community. So but the way that beneficiary sponsorship does work. The beneficiary is a community. Sorry? The beneficiary is a community. Nutrition, child protection, so on and so forth. So it's really about a partnership opportunity to see how a community can be transforming, and a sponsor to be part of that experience. The point of this project in this context of the Social Good Summit is that linkage is made via, it's made at a distance, so it requires communication technologies and other ways in order for the sponsor to connect to the community, yes? Correct, yes, and traditionally we've been using platforms like letter writing, through the mail, and now with technology developing, we've shifted our whole approach and made it more interactive, more fun, more meaningful, but the reality of that is that we also need to look at child protection and how to make sure those mechanisms are safe. So both for the sponsor, but also for the child that can be more susceptible to dangers on the internet. So that's why I wanted to present the tool that I have on the screen here. It's called Keeping Children Safe Online. And the whole idea of the tool is it helps, it's a fun interactive tool that children can use and basically understand how to use the internet safely. And it's very informative, and it's for different age groups. We have 7 to 12 and then 13 to 18 years old. And we've been using it in our Middle East, Eastern Europe region for about 5 years now. And I know Armenia has been using it within World Vision for a number of years as well. So it's a great tool. I can share the link here at the end of the presentation so that you can go to the website and the participants there can play around with it and see for themselves what this is all about. Crystal, thank you very much. We're going to move on so we stay within the live format time frames. It's a very different way of looking at this incredible global tool, and we thank you for the presentation. Yes. Thank you. Thank you. We're going to, it's amazing all of the new issues you have to deal with, right? We're going to move on, the last session, using IT to affect policy change, and I guess there's no better way of trying to do that than to get elected to Parliament. That's what Mr. Edmond Marukyan did. Rametsek. Այստեղ խնդրեմ։ Լսվում է, հա, միացած, հա, մոտ տպավորությունով չի լսվում, չի լսվում, չէ, շո մի բան ինչ, հա, միացավ, չէ, նայք, ես գացի ու չէ, մեկ երկում, չէ, True. Փոխենք, հա։ Ինչ լավ, սահում կորձ էինք տեսնում։ Կամ միկրոֆոնով խոսեք։ Կամ միկրոֆոնով խոսեք, թող Սեթանոս է։ Հա, աշխատում է հիմա։ Միացավ։
Հա, լսվում է։ Մոդիկներն են լսում։ Լսվում է հիմա։ Ահա։ Հա, բասեք։ Լավ, բարի երեկո։ Կներեք տեխնիկական թերության համար։ Ես Էդմոն Մարուքյանն եմ, ազգային ժողովի պատգամավոր, ընտրվել եմ 2012 թվականի մայիսի 6-ին։ Մի փոքր իմ մասին պատմեմ, վերջին 10-11 տարիների ընթացքում զբաղվել եմ իրավապաշտպան գործունեությամբ, սկզբից որպես տարբեր հասարակական կազմակերպություններում որպես իրավաբան, հետագայում որպես փաստաբանների պալատի անդամ, այսինքն փաստաբան, եւ հիմա արդեն ազգային ժողովի պատգամավոր եմ։ Ուրեմն երկար հասարակական եւ իրավապաշտպան գործունեության արդյունքում ես բազմաթիվ հմտություններ եմ սովորել եւ այդ հմտություններից մեկը նա էր, որ թե ինչպես օգտագործել սոցիալական մեդիան տարբեր քարոզարշավներ կազմակերպելու ժամանակ, որը որ մենք ժամանակին կազմակերպում ենք օրինակ մեր դատական գործերը լուսաբանելու համար կամ տարբեր պիկետներ, ակցիաներ կազմակերպելու համար։ Դրան գումարվեց նաև Միացյալ Նահանգներում իմ կրթություն ստանալու հնարավորությունը, որի ընթացքում նաև հետևում էի այնտեղ եղած քարոզարշավներին, թե ինչպես են Միացյալ Նահանգներում տարբեր մակարդակի ընտրությունների ժամանակ տեխնացուները կազմակերպում իրենց քարոզարշավը։ Եվ երբ որ մենք թիմով քննարկեցինք եւ որոշեցինք, որ պետք է մասնակցենք ընտրություններին, հիմնական մեր առավելություններից մեկը նա էր, որ մենք հնարավորություն ունենինք օգտագործելու այն բոլոր այսօրվա եղած գործիքները, որոնք որ իմ մրցակից տեխնացուները, ես պետք է այսպես ասեմ, հնարավորություն չունեին օգտագործելու, որովհետեւ թիվ 30 ընտրատարածքում առաջադրվել էին 5 տեխնացուներ, եւ ըստ էության ներկայացված էր այն ժամանակվա ամբողջ քաղաքական դաշտը, կոալիցիան իր տեխնացուով, ընդդիմությունը ժառանգություն, դաշնակցություն, Հայ ազգային կոնգրես իր տեխնացուներով եւ այդ բոլոր տեխնացուների մեջ ամենաերիտասարդը ես էի, այն ժամանակ 31 տարեկան էի եւ նաեւ երիտասարդ լինելով ես կարողանում էի ըստ էության ավելի լավ օգտագործել այդ գործիքները եւ գործիքներն օգտագործելով պետք է ասեմ, որ ամենաշատ օգուտը քարոզարշավի ընթացքում եւ եթե չեմ սխալվում վերլուծություն կար ընտրություններից հետո, որը որ քարոզարշավը ուսումնասիրվել էր եւ այդ տվյալների համաձայն ամենաշատը ես էի օգտագործել սոցիալական մեդիան քարոզարշավի նպատակներով։ Ինչ էի անում, շատ կարճ մի քանի բառով ասեմ, ուրեմն ամենակարևորը, ամենաակտիվը Facebook-ն է այն ժամանակ օգտագործվել եւ Одноклассники.ru կայքը։ Անգամ Одноклассники-ից կապվում էին Ռուսաստանի Դաշնությունից Վանաձորի բնակիչներ, որոնք հիմա գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում եւ խոստանում էին, որ իրենց հարազատներին կզանգեն կասեն, որպեսզի նրանք ուշադրություն դարձնեն իմ քարոզարշավին կամ ինձ ձայն տան եւ բոլոր վիդեոները ես դնում էի Одноклассники-ում, Facebook-ում, այսինքն թաղային հանդիպումներ, եթերներ, դեբատներ, իմ նախընտրական ծրագիրը, իմ մասին պատմող նյութեր, այսինքն նրանք կարողանում էին հաղորդակցվել անգամ Ռուսաստանի Դաշնությունից կամ այլ երկրներից եւ դա ըստ էության բազմապատկման էֆեկտեր ունենում եւ տարածվում էր մեր ընտրողների շրջանում։ Բայց պետք է ասեմ, որ ավելի շատ Facebook-ն է օգտագործվել այն ժամանակ։ Ես նաեւ LinkedIn-ում ունեմ իմ image-ը, իմ մասին տեղեկատվություն, հիմա օգտագործում եմ նաեւ Twitter-ը եւ թե մի քանի բառով էլ ասեմ, թե ինչ եմ անում հիմա։ Ես ուղղակի ուզում եմ շատ ժամանակ թողնել, որ մենք հարց ու պատասխանի ժամանակ ունենանք։ Հիմա արդեն ավելի ակտիվ եւ ավելի արդյունավետ եմ օգտագործում, որովհետեւ այն ժամանակ հնարավորություններն այդքան չէին զարգացել։ Հիմա ես մտածում էի նոր, որ եթե վաղ ընտրություններ լինեն, ես ավելի պատրաստ եմ, ավելին կարող եմ անել նախընտրական քարոզարշավի առումով, ավելին կարող եմ ներդնել սոցիալական մեդիայով, քան որ ժամանակին արել եմ։ Հիմա ես որ հետ եմ նայում, մտածում եմ, որ ավելի քիչ եմ օգտագործել։ Հիմա տեսեք իմ բոլոր ելույթները, ես ունեմ YouTube-ում առանձին բացված իմ ալիքը, channel ունեմ YouTube-ում, որտեղ տեղադրվում են իմ բոլոր ելույթները։ Դրանք ազգային ժողովի ելույթներն են, հայտարարությունների ժամերին արված ելույթները, հարց ու պատասխան կառավարության հետ կամ տարբեր օրենսդրական փաթեթների քննարկումների ժամանակ, մյուսը իմ եթերներն են տարբեր հաղորդաշարերի շրջանակներում կամ տարբեր հանդիպումներ եւ նաեւ թաղային հանդիպումները, Վանաձոր քաղաքում իմ ընտրողների հետ ունեցած հանդիպումները, բոլորը կարող եք դուք իմ YouTube-ի ալիքից նայել։ Եվ բազմաթիվ հետևողներ կան, հիմնականում վիդեոները ամենաշատ որ դիտվել են 3000-ը անցնում է,
ամենաքիչը մոտավորապես 70-100, ասենք Վանաձորի հանդիպումները, թաղային հանդիպումներն են եղել, որ ամենաքիչն են դիտվել, ամեն դեպքում դա արդյունավետ գործում է եւ այդ հետադարձ կապը, feedback ասածը այսօր լավագույնս ես կարողանում եմ ապահովել դրանով։ Ինձ բազմաթիվ մարդիկ նամակներ են գրում Facebook-ի միջոցով, հանդիպումներ եմ ես կազմակերպում Facebook-ի միջոցով, տարբեր խնդիրներով ինձ դիմում են, ես պատասխանում եմ նորից Facebook-ի միջոցով, մյուս սոցիալական ցանցերը նույնպես օգտագործվում են, բայց պետք է ասեմ, որ դա շատ քիչ է այսօր քաղաքական դաշտում քաղաքական գործիչների կողմից օգտագործում։ Քանի որ երբ որ ես համեմատում եմ իմ հասանելիությունը ընտրողների եւ ընդհանրապես քաղաքացիների, ԶԼՄ-ների համար եւ մյուս քաղաքական գործիչների հասանելիությունը, ըստ էության շատ մեծ տարբերություն կա։ Դրա համար շատ կարեւոր է, որ մենք ըստ էության չատագովենք այս նոր հնարավորությունները, այն նոր գործիքները, որ մենք ունենք մեր ձեռքի տակ եւ հնարավորինս մատչելի, հասանելի դարձնենք մեր որոշում կայացնողներին, որովհետեւ մեր որոշում կայացնողների հետ հետադարձ կապ պահելով կամ ընդհանրապես կապ պահելով կամ ընդհանրապես նրանց հաշվետվողական դարձնելով մեզ, հա, մենք հնարավորինս արդյունավետ կդարձնենք նրանց կողմից իրականացված գործունեությունը։ Այս պահին ես ազգային ժողովում ընդգրկված չեմ որևէ խմբակցության մեջ, ինքս անկուսակցական եմ, ունեմ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք նույնպես սոցիալական մեդիայի քննարկումների արդյունք են, եւ նաեւ ունեմ արդեն հաջողված նախագծեր, որոնք երկրորդ ընթերցման ռեժիմով ընդունվում են։ Երևի թե այսքանը, շնորհակալություն եւ պատրաստ եմ ձեր պատասխաններին։ Ընտրվելուց առաջ կա ընտրվելու process-ը, որի մենք կմասնակցենք, երբեմն կողենք այդ մասնակցությունից, երբեմն թշկողենք այդ մասնակցությունից եւ փորձում ենք ընդհանրապես հասկանալ electoral կորձընթացները, ընտրական կորձընթացները։ Հայաստանում էքսպերտ բարը շատ հեշտ կօգտագործենք, բայց այս բարակային ճիշտ է, եթե ասենք, որ ընտրությունների վերաբերյալ Հայաստանում որ հարց տաս, ընդհանրապես ասում են էքսպերտը Աղասի Եսայանն է։ Աղասի Եսայան, համեցեք։ Շնորհակալություն։ Բարի եկո բոլորին, ուրեմն էքսպերտիներուց բացի ես ներկայացնում եմ նաև ընտրական ժողովրդավարության կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը ինչ որտեղ նորաստեղ կազմակերպություն է, բայց ժառանգորդ է մեկ ուրիշ միջազգային կազմակերպության։ Այսօր մենք խոսենք մի նախաձեռնության մասին, որը մենք անվանեցինք աչքաբաց։ Ինչ է իրենից ներկայացնում այդ, եթե հնարավոր է, սայթը։ Ինչն էր նախաձեռնության իմաստը, ինչու մենք հանդես եկանք այս նախագծով։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք ընտրությունների մասին, բազմաթիվ գիտենք խնդիրներ, խնդիրներ կան, եւ եթե մենք փորձենք մեր կողմից առաջ քաշել ամենապրոբլեմատիկ կասկածելի պահերը ընտրությունների, ասես ասեմ, միջին վիճակագրական ընտրողը կասի երևի դա ընտրողների քանակն է, որը ենթադրում է, որ ուռճացված է, եւ ընտրությունների արդյունքները, որոնք հաճախ մարդկանց վստահություն չեն ներշնչում։ Մենք փորձեցինք ուրեմն երևի ամենատարածված տեխնոլոգիան, որ գոյություն ունի աշխարհի ցանկացած վայրում, այսինքն բջջային հեռախոսների միջոցով կարողանալ հաղորդել անմիջապես տեղամասերից քվեարկության մասնակիցների թվերը եւ երբ որ վերջանում է, երբ որ ավարտվում է արդեն քվեարկության գործընթացը ժամը 20:00-ին, էլի անմիջականորեն հենց տեղամասերից ստանալ այդ տվյալները եւ ամփոփել քվեարկության արդյունքները։ Ինչպես ասեցի, սա անհնարին կլիներ, եթե չլիներ մի համապարփակ տեխնոլոգիա, այսինքն հասկանալի է, որ մենք չենք կարող ապահովել բոլոր 2000 տեղամասերը համակարգիչներով եւ մեր ծրագրի հիմնական մեխը դա ամենապարզ եղանակով կարճ հաղորդակցությունների միջոցով տվյալների հաղորդումն էր։ Էլի ծրագիրը անհնարին կլեր իրականացնել, եթե մենք չունենայինք մարդիկ տեղում։ Իսկ մարդ տեղում ասածը տվյալ դեպքում մենք
մեզ համար ուրեմն որոշեցինք, որ դա պետք է լինեն տեղական դիտորդները։ Մենք համագործակցեցինք մոտավորապես 10 հասարակական կազմակերպությունների հետ, ուսուցանեցինք դիտորդներին, թե ինչպես է աշխատում համակարգը, եւ յուրաքանչյուր դիտորդ փաստորեն որոնք տեղակայված էին ուրեմն Երևանի բոլոր 464 տնտեսական տեղամասերում, պետք է 4 ժամյա պարբերականությամբ հաղորդեին թվային տվյալներ, ուղարկում էին 1 SMS եւ համակարգը ինքնուրույն ամփոփում էր եւ տարանջատում էր մասնակցության թվերը, ըստ նաեւ ընտրական ընտրատարածքների, որը եւս հետարքիր ուրեմն ինֆորմացիա իրենից ներկայացնում։ Ինչու է կարևոր քվեարկության մասնակիցների դինամիկային հետևելը, որովհետև դա շատ բան է ասում ընտրական գործընթացների առողջության վերաբերյալ։ Ասեմ այսպես, եթե մենք ապրում ենք մի քաղաքում, մենք կարող ենք ակնկալել, որ բոլոր մարդիկ էլ երևի, այսինքն ընդհանուր առմամբ քաղաքի մասշտաբով, բոլորը մասնակցության դինամիկան կլինի նույնը կամ մոտավորապես նույնը։ Այսինքն դժվար է պատկերացնել, որ ասենք մի թաղում շատ զբաղված են երեկոյան, դրա համար բոլորը փորձում են քվեարկել առավոտյան, հա։ Գյուղական համայնքի պարագայում դա ուրիշ կլիներ, ասենք եթե ես աշխատանք ունեմ անդերու դաշտում, ես երբ առավոտյան շուտ կքվեարկեմ, կգնամ այնտեղ։ Այդ իսկ պատճառով մենք հետևում էինք եւ մեր կայքի միջոցով փաստորեն այդ ինֆորմացիան ռեալ ժամանակում հասանելի էր բոլորին, ու լրատվամիջոցներին հատկապես նաև օգտագործում եւ ըստ օրենսգրքի պահանջվող բոլոր թվերը մենք տալիս էինք ժամը 11-ի, 14-ի, 15-ի եւ ժամը 12-ի, կներեք, եւ ժամը 20:00-ի դրությամբ։ Եվ եթե դժվար չի այստեղ իհարկե լավ չի երևում, երկրորդ թաբը կարող եք միացնել։ Չէ, այդ մեկը չէ։ Ներքևի չէ, մի այդա։ Եվ նաև կարելի ասել աննախադեպ էր քվեարկության արդյունքների ամփոփումը, համատության համար ասեմ, որ երբ որ մենք ունենք արդեն 120 տեղամասից տվյալներ եւ ըստ էության արդեն պարզ էր քվեարկության արդյունքները Երևանով մեկ կենտրոնականը դեռ ոչ մի տվյալ չէր հրապարակել։ Եվ մոտավորապես մենք մի 1.5-2 ժամ առաջ անցանք կամ պաշտոնական տվյալների հրապարակումը։ Եվ եթե հնարավոր է մի քիչ բարձրացնեք, մի քանի բան ցույց տամ։ Եվ մենք փորձենք կատարել նաև ուրեմն, օքեյ, ստեղ մնա, տարանջատել, թե որ կուսակցությունը ինչքան ձայն է ստացել, հա, ըստ ընտրական տեղամասերի, եւ եթե դուք նայեք, ասենք կարող եք օգտվել այս կայքից, տվյալները դեռ այնտեղ են գտնվում, կոչվում է armyelections.info, կներեք .net, նախկիններ կոչվում .info, այնտեղ կարող եք գտնել որոշակի կոռելացիաներ, հա, այսինքն որից է մի ընտրատարածքում մասնակցությունը եղել է բարձր եւ կտեսնեք թե ձայները, ասենք թե ինչպես են բաշխվել քաղաքական կուսակցությունների միջև։ Երևի այսքանը եւ եթե այդ YouTube վիդեոն ստացել եք, չէ՞, մի փոքր վիդեո եմ ուզում վերջում ցույց տալ, որովհետեւ շատ հետաքրքիր տեսարան էր, երբ որ ասենք 1000 հոգի 15 րոպեվա մեջ ուզում է SMS ուղարկել եւ այդ զնգոցները, որ մեր տեղի ունենում մեր գրասենյակում։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեր վերջին խոսողը Լևոն Փարսեղյանն է, որ ակտիվիստ է, որ կնշանակե անձայրածիր համբերություն ունի, եւ պիտի խնդրեմ, որ մի 5 րոպե էլ համբերե, որտեվ Aaron Շիրինյանին կամ Washington, կամ New York, կամ աստված գիտե որտեղ է Aaron-ը, բռնեցրել ենք ոնց որ. So where are you? Friends. Aaron Shirinyan is Vice President of the United Nations Foundation and God's gift to
Networking, as I said earlier for Alex, I'm going to say it for you. Technology was meant to clone you, and it's done that. It allows us to share your insights here while where are you? You're in New York. Today, I am in New York talking to you from the floor of the Social Good Summit. Can you hear me okay, Salpi? We hear you perfectly. Thank you for finding the time, Aaron. Tell me what the buzz is. What's going on? Let me tell you what is happening here at the Social Good Summit. First of all, Inchlava Lasel Social Good Hayaneno. It has just been great to hear your conversation. Parik. I'm so glad. We are listening to you in Yerevan. The buzz here is that there are meetings happening in over 100 countries, and people are listening to Yerevan. Because Yerevan last year helped change the conversation about the Social Good Summit, about Plus Social Good. So I want to thank all of you who were there, because your conversation and the very tangible way, not just academic way, but tangible way you were talking about social good, social purpose, social change, has had an impact here. I wish you could have heard today's, Aaron. It was just as good this year. Well, let me tell you what the buzz is here today. Salpi, there are a couple of things happening. And first of all, I want you to know that even though you are there in Yerevan and I'm here, I want you to know that you each have can you see this? Yes. You have a very VIP pass to what's going on at the Social Good Summit, because it is the conversations, the over 100 conversations that are making and changing the dialogue. The dialogue today has been a lot about using social media, not just to protest outside of an institution, but to use it to change and disrupt inside of an institution. That is a very interesting finding for me. Social media is important when it comes to being able to make change happen from the outside. But the employees, the people who are the fabric of any institution, a government institution, a civil society institution, are using social media to find ways to change and disrupt inside of those institutions. That for me has been a great, great theme and a great takeaway that we found. The other theme that we found, which is very important, and I would say this is probably the number one thing that I am taking away from the Social Good Summit, is that technology is not the end. Technology is the means. When we're talking about social problems, from hunger to empowerment of women, to the environment, to civil society having a voice, to elections, to the ability to express and to convene, technology is not the solution. Technology is the way to get to solutions and talk and open up these environments. Another theme that I want to leave you with, and I welcome any tweets or posts or ideas from Yerevan about this idea, is that social innovation, entrepreneurs, people like you who care about social good, need to remember that we cannot afford to ignore proven practices for something that is just new and shiny. And I hope that came through okay, Salpi, because I think it's something that we need to hear again, this idea that we cannot afford to ignore proven practices just for new innovations because they are shiny. What this means is we're talking about Twitter, we're talking about Facebook, we're talking about ways to use Pinterest and Instagram to talk to communities. But let's remember that there are basics, meetings, rapport, one-on-one relationships, training. Those are some of the most important social innovation tools that exist. So those are some of the themes that we're hearing today, Salpi, here in New York. And we have with us, however, I'm not sure where she is, we have some Yerevan with us because you are represented so well by Armenians who are here, connecting, talking, our Plus Social Good connectors who have been here. It's been a pleasure to have them to be part of this dialogue. Well, if Armenians know how to do anything, it's to connect. So I'm not surprised. It's good that it's there. And Aaron, what's fascinating, if you ever have time to sit and buzz through the 3 hours that we've been here, Blood Bank is genius because that leverages, I think, all of those three things. Access to information. We don't want to duplicate efforts. It's open and it's using technology in a smart way. That's a great example. I'm going to use all three of them. Dasadan. I will talk about the blood. All of these examples. We will make sure that your voice is being heard, and we will make sure to deliver this message. Thank you. We'll let you go back to doing what you're doing, and we're going to do what you said with your first point. Hayastan is a VIP for me. Let me tell you, Hayastan is a VIP. Thank you, Aaron Shirinyan. Aaron Shirinyan is Vice President of the United Nations Foundation, and if you remember the first point he made, that this is a summit that is going to try to take the idea of technology and disrupting the status quo from
outside institutions to inside institutions, which is exactly what we just did. We had the guy from inside the institution talk, and now we've got the guy from outside the institution, Levon Parserian, who's going to talk about how IT is used. My corner, huh? Շնորհակալություն։ Լևոն Պարսեղյանը անունս, ես Գյումրի ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահն եմ եւ Գյումրու ավականու անդամ։ Երեք մենք մի հոբելյան ունեինք, որը աննկատ անցավ տեղեկատվության ազատության մասին օրենքի ընդունման տասնամյակն էր երեք, դա մի հոյակապ գործիք է քաղաքացիական հասարակության ձեռքին, եթե իհարկե հասարակությունը տիրապետում է այդ գործիքին եւ կարողանում է օգտագործել։ Իշխանությունը պարտավոր է հաշվետու լինել հանրությանը բոլոր հնարավոր եղանակներով։ Իշխանությունը սեփական փողեր չունի, ինչպես գիտեք։ Իշխանության միջի շատ մարդիկ համայնքապետեր զարմանում են, երբ ասում ենք, որ այդ բյուջեները ձեր տնից չեք բերել եւ դրանք հասարակությանն են եւ մենք բոլորս իրավունք ունենք իմանալ, թե այդ բյուջեն ինչպես է կառուցվում, այդ բյուջեն ինչպես է ծախսվում, ինչպես է լինում, որ Գյումրիում 4000 ընտանիք դեռանոթևան է, բայց քաղաքի քարե գորգը կառուցվում է $500,000-ով։ Ուրեմն տարեկան ես ուղարկում եմ 3500-ից 4000 էլեկտրոնային կամ թղթե հարցում տարբեր պաշտոնյաների, համայնքապետերի, Հայաստանի բոլոր դպրոցների տնօրեններին եւ բոլոր համայնքապետերին, մարզպետների, նախարարների, նախագահական պալատի եւ այլն։ Ահռելի ծավալի տեղեկություններ եմ հարցնում եւ վերջապես այդ տեղեկությունները շատ թե քիչ ստանում ենք, կամ պաշտոնյաներ, որոնք մերժում են այդ տեղեկությունների տրամադրումը, բայց այն ամենը, ինչ մենք ստանում ենք, 5 տարի առաջ վերջի որոշեցինք պարզապես թղթով մեզ մոտ չպահել եւ միայն մասնագետների ուսումնասիրմանը չտրամադրել։ Որոշեցինք ստեղծել մի տվյալների բազա, որը ահռելի ծավալի ինֆորմացիա ունի իր մեջ, 10,000-ից ավելի ենթաեջեր են։ Հիմնական բաժինները, ինչպես տեսնում եք, դպրոցներ, համայնքներ եւ զանազան օգնություններ։ Դրանք լրացվում են, թարմացվում են տեղեկությունները ստանալու հետ մեկտեղ, եթե հիմա բացենք շատ կխորանանք եւ կխճճվենք, պարզապես իմացեք, որ public data.am անունով մեր երկրորդ կայքն է, ասպարեզ.am-ը առաջինն է, սա երկրորդն է եւ սրա մեջ մենք շարունակում ենք լցնել այդ բոլոր տեղեկությունները, ինչ ունենք։ Կարելի է բացել, տեսնել այսինչ մարզի, այսինչ դպրոցի բյուջեն եւ բյուջեի կառուցվածքը, աշխատավարձեր, նորոգում, հարկեր եւ այլն եւ այլն։ Նույնը վերաբերվում է համայնքներին։ Ավականու անդամներ, դպրոցների դեպքում խորհրդի կազմը, դպրոցների կառավարման կազմը եւ այլն։ Օգնությունների բաժնում մարզպետարանների տրամադրած օգնություններն են քաղաքացիներին, որոնց մասին լայն հասարակությունը խոշոր հաշվով տեղյակ չէ, որ յուրաքանչյուր մարզպետ տարեկան 20 միլիոն դրամի չափ կարող է անհատական օգնություն հատկացնել կարիքավոր քաղաքացիներին։ Այդ բոլոր տվյալները այս բազայի մեջ մենք լցնում ենք, տեղավորում ենք հանրային բաց օգտագործման համար։ Եվրամիություն, բաց հասարակության հիմնադրամներ այս կազմակերպությունները օգնել են, որպեսզի Եվրամիության տեղական գրասենյակը օգնել են, որպեսզի այս կայքը լինի։ Իշխանությանը հաշվետու պահելու գաղափարախոսությունը իմ մեջ, մեր կազմակերպության եւ մեր քաղաքում մի շարք գործընկերների մեջ շատ խորն է նստած։ Մենք համարում ենք, որ բոլոր այդ միջոցները մերն են եւ իշխանությունը պիտի հաշվետու լինի մեզ։ Մենք պիտի կարողանանք դրանք տնօրինել։ 10 տարի շարունակ մենք քննադատել էինք տեղական իշխանությանը, պահանջելով առավել հաշվետվողականություն եւ տեղական ինքնակառավարման մասին օրենքի պահանջների հստակ կատարում։ Օրենքի մեջ բավականաչափ լավ եւ մաքուր սահմանված են այդ պատասխանատվության համակարգերը, իրազեկումը հանրությանը, ավականու նիստերի մասին, երբ է լինելու, ինչ օրակարգով, ինչպես է հանրությունը տեղեկացվելու, սակայն ամեն անգամ մենք բախվել ենք խնդրի, երբ տեղական իշխանությունը եւ Գյումրին բացառություն չէ, Հայաստանով մեկ այդ խնդրը կա, երբ տեղական իշխանությունը չի կամենում մասնակից դարձնել որոշումների կայացման գործընթացին հասարակությանը։ Ընդամենը վերջերս Երևանի ավականու նիստին արգելեցին ներկա գտնվել մի քանի քաղաքացիների, ակտիվիստ են, պասիվիստ են, էական չէ։ Ավականու նիստերը բաց պիտի լինեն հասարակության համար։ Օրենքի մեջ հստակ դա գրված է։ Եթե դահլիճը տեղ չի անում, քչություն է անում, ավականու նիստը պարտավոր է գումարվել ավելի մեծ դահլիճում, այնպես որ բոլոր ցանկացողները ազատորեն կարողանան ներկա գտնվել այդ նիստին։ Եվ ի վերջո, ինչպես հիշում եք, այդ ակտիվիստներին ոստիկանների միջոցով հեռացրեցին 3 ժամով։ Բազմիցս Երևանի քաղաքապետարանը մերժում է մարդկանց ավականու նիստին ներկա գտնվելու թույլտվությունը, ասելով, որ տեղ չունենք եւ վերջ չեք կարող լինել։ Հրավիրատոմս ունեք, հարցնում են, ինչ հրավիրատոմս, երբ օրենքը սահմանում է այդպիսի բացություն։ Ես կխնդրեի սլայդը տալ, 1 տարի առաջ մենք որոշեցինք Գյումրիում ստեղծել մի քաղաքացիական
նախաձեռնությունը ճիշտն ասած վաղուց կար եւ ի վերջո որոշեցինք սրան մի սուարյուն տալ, քաղաքը մերն է, քաղաքացիական նախաձեռնություն ստեղծեցինք, սա մեկնարկային թիմն է, մոտ 50 հոգի, լոգոն, ինչպես տեսնում եք, մեր քաղաքի Մայր Հայաստան հուշահամալիրի պրոֆիլն է եւ Կալաշնիկով ավտոմատի հետ նմանությունը զուտ պատահական է։ Մարդիկ նայել էին, ասացին, շատ նման է ստացվել, ասացինք մենք մեղք չունենք մի խոսքով։ Քաղաքը մեր, ինչ էինք մենք ուզում անել, ուզում էինք տեղական իշխանությունը դարձնել իսկապես տեղական իշխանություն, ոչ թե տեղական էլիտայի մի ակումբ, ինչպես եղել էր տարիներ շարունակ։ Մենք իհարկե ահռելի քանակությամբ քննադատություն ստացանք մեր գործընկերներից, թե պատուկ քաղաքացիական հասարակություն եք, ինչ գործ ունեք իշխանության մեջ, ինչու եք ուզում գնալ դառնալ տեղական իշխանություն, բան եւ այլն։ Այս տեսակ պրիմիտիվ մտքերը մեզ հուշում են եւ հիմա էլ կա այդ սինդրոմը, թե քաղաքացիական հասարակությունը ինչ-ինչ ընկալումների մեջ ահագին կտրված մի բան է հանրությունից, հասարակությունից, պետությունից կամ քաղաքից։ Քաղաքացիական հասարակության մեջ լինելը թափանցիկության կամ տեղական ինքնակառավարման բարելավման համար պայքարելը չի նշանակում քեզ համար քաշվում ես մի անկյուն եւ սկսում ես զբաղվել քեզ հետաքրքրած բաներով, մնացածը ինչ էլ լինի կլինի։ Մեր նպատակը այն էր, որ տեղական անցած տարվա տեղական ընտրություններին կարողանայինք թիմ առաջադրել, թիմը ունենար իր գաղափարները, մշակեցինք քաղաքի զարգացման ծրագիր, մշակեցինք մեր տեխնացուների վարքականոնները, էթիկական կոդեքս, առաջին անգամ Հայաստանում տեխնացուները նման փաստաթուղթ են մշակել, 7 տեխնացու առաջադրեցինք եւ ընտրակաշարքի ու բազմաթիվ ընտրական կեղծիքների արդյունքում ընդամենը 1 հոգի կարողացավ ընտրվել ավականու անդամ։ Ուրեմն Facebook-ը ահռելի մեծ օգնություն ցուցաբերեց մեզ։ Այնինչ մենք առաջ անում էինք հավաքվելով անպայման մի սեղանի շուրջ եւ բնականաբար այդ քննարկումներին եւ վեճերին մասնակցում էին միայն նրանք, ովքեր ֆիզիկապես կարող էին ներկա գտնվել, հիմա արդեն աշխարհասփյուր հայությունը եւ գյումրեցիները հատկապես շատ շահագրգիռ էին, հատկապես Facebook-ում մեր բացած քաղաքը մերն է խմբում, փոքր խումբ է, որի մեջ շահագրգիռ են լինել գյումրեցիները հիմնականում, իհարկե կան նաեւ ոչ գյումրեցիներ, քաղաքի զարգացման ծրագիրը, SWOT անալիզը քաղաքի իրավիճակի, խնդիրների առաջնահերթությունները, անգամ վարքականոնը, անգամ այս լոգոյի քննարկումները ամբողջը տեղի են ունեցել Facebook-ի այդ խմբում, Գյումրիից կա երևի 5-6 խումբ, բաց ու փակ, կիսափակ խմբեր են, մինչև 2000 հոգի մարդիկ են ներառում, Բարև Գյումրի, Նոր Գյումրի, քաղաքը մերն է, Գյումրի Ալեքսանդրապոլ եւ այլն, տարբեր քաղաքներ, ինչպես գիտեք, ունեն այդպիսի խմբեր։ Եվ ի վերջո հասանք այնտեղ, որ անցած տարվա ամառվանից սկսեցինք ուղիղ հեռարձակել Գյումրու ավականու բոլոր նիստերը։ Առաջին պահին փոքր դիմադրություն կար նախկին քաղաքային իշխանության կողմից, բայց արագ հասկացան, որ դա իրենց իրավունքը չէ, որևէ օրենքով որևէ մեկը չի կարող արգելել մեզ այդ ուղիղ հեռարձակումները կազմակերպել եւ մինչեւ հիմա 3 չառաջորնել ունեինք նիստ, ուղիղ հեռարձակում ենք այդ նիստերը։ Բոլոր քաղաքացիները ազատորեն Գյումրիում կարող են գալ ավականու նիստին ներկա գտնվել։ Եթե հարցեր ունեն, կարող են ազատորեն բարձրացնել այդ հարցերը։ Սա չափազանցություն չէ, սա իրականություն է, որը մենք ջանում ենք առաջիկա տարվա եւ տարիների ընթացքում նաեւ արտահանել Հայաստանի մյուս քաղաքներ, նախ եւ առաջ իհարկե Վանաձոր, Արմավիր եւ Կապան, խոշոր բնակավայրերը Գյումրուց հետո տեղական իհարկե երիտասարդական ակտիվին մեծապես ներգրավելով այդ process-ների մեջ, ովքեր կկամենան իհարկե տեղերից։ Ավականու նիստի եւ նիստի օրակարգի մասին մեր ստացած բոլոր տեղեկությունները, ես դրանք որպես ավականու անդամ կոնե ստանում եմ 7 օր առաջ, անմիջապես հրապարակվում են եւ Facebook-ում եւ Ասպարեզ.am կայքում եւ իհարկե քաղաքապետարանի կայքում մեր լրագրողները, քաղաքի լրագրողները օրակարգի նախագծային հարցերից մի քանիսի շուրջ, որոնք ավելի կարեւոր են թվում իրենց, սկսում են կանխող կամ նախապատրաստող լրատվություն մշակել։ Լուրեր, ռեպորտաժներ, հարցազրույցներ եւ այլն այնպես է լինում, որ ավականու նիստին գնացող ավականու կազմը այսպես թե այնպես արդեն տեղյակ է հասարակության կարծիքին, թե ինչ են մտածում մարդիկ այսինչ որոշման նախագծի շուրջ։ Ուրեմն մենք իսկապես չենք գերագնահատում Facebook-ի կամ սոցիալական ցանցերի նշանակությունը, ոչ էլ թերագնահատում ենք կոմունիկացիայի, մտքերի փոխանակման, գաղափարների ծննդի, վեճերի, բանավեճերի, փաստաթղթերի մշակման հոյակապ պլացդարմ է, ինչը օգտագործել ենք եւ խորհուրդ ենք տալիս բոլորիդ նույնպես օգտագործել։ Եվ բազմաթիվ խմբեր կան իհարկե, բոլորդ գիտեք, շատ չմանրամասնեմ, եւ մեր ամենաթարմ գաղափարներից մեկը վերջապես Հայաստանում ստեղծել իսկական հանրային
հերոստա ընկերություն համացանցում բնականաբար եւ արբանյակային։ Այս գաղափարը ի զարմանս ինձ անմիջապես երևի մի շաբաթում 500 հոգու համակրան կշահեց եւ մոտորերին մենք ժողով ենք գումարելու հոկտեմբերի 10-ին ժամը 12-ին տեղը լրացուցիչ կհաղորդվի։ Հուսանք, որ այս գաղափարը նույնպես կկարողանա հաջողություն ունենալ։ Շնորհակալություն։ Հետաքրքրական է, չէ՞, որ ինստիտուցիոնալ փոփոխությունները գալիս են Վանաձորից եւ Գյումրիից։ Հետաքրքրական է, առնվազն։ Մենք իզարմանս բոլորիս քիչ թե շատ ճիշտ գրաֆիկի վրա ենք եւ ունենք մի 5 րոպե վերջին հարց պատասխանները անցկացնելու համար, դրանից հետո ցեզ լավ հուշերով գուղարկենք տուն։ Հարցեր։ Չհարցեր։ Չհարցեր։ Լավ, ուրեմն ես շնորհակալություն հայտնեմ նախ counterpart-ին այս լավ համատրումի համար։ Այո։ Պաստորեն իրենք լավ կորձրին, ճիշտ հյուրեր ընդրեցին, որովհետև դուք թեր այստեղ եք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել CivilNet-ի թիմի համար, շատ սահուն անցկացնելու համար, բրավո։ Շնորհակալություն հայտնել այբ դպրոցին, որ մեզ այսքան հանգիստ հյուրընկալեցին։ Եվ շնորհակալություն իհարկե մեր ներկայացնողներին, որովհետև մեզ ահագին փանդվին, որի մասին կրնանք մտածել, բայց ավելին, որ թերևս կրնանք ընդօրինակել, շարունակել, բազմապատկել եւ վերջի վերջո օգտագործենք այս հիանալի միջոցները, որբեսի սրա հասնենք։ Հասնենք սրան։ Շնորհակալություն։ Group photo. Տեսեք, հիմա ասի սկիզբը չէ, այս բոլորը դեղի կունենա Նյու Յորքում, երբ ՄԱԳ-ը իր գլխավոր ասեմբլեան է անցկացնում, այդ մեծ միջազգային քաղաքական համաժողովների ամենաթժվար գործը խմբային լուսանկարը ստանալն է։ It's called a family photo, եւ ընդհանրապես գեշ ժամ գարն է, մինչեւ բոլորը դեղավորվին։ Հիմա, ես չեմ գիտեր սա ոնց ենք անելու, բայց ինձ ասում են we want a family photo։ Ստեղ եք ուզում։ Այստեղ եք ուզում։ Family հրամեցեք։ Արագ, խնդրում եմ։ Ով է մեր art director-ը, այս նկարը ոնց եք ուզում։ Ուզում եք այսպես, թե ուզում եք կանանչի տակ։ Բայց մի քիչ կա։ Բայց եթե շատ ընդլայնվին, is this a still photo, ուր է լուսանկարիչը։ Լուսանկարիչ ջան, սահմանները ասե, որ հասկանանք ինչ անենք։ Պրոբլեմ չունես ամբողջ փեմով։ Ժողովուրդ։ Ժողովուրդ, ստեղ ուշադիր, հա։ Թե չիվանտանոց ժամանակ չունենք։ Լավ, ես art direction չեմ անում, կթողենք art direction ընողը ընե։ Մի քիչ ավելի խիտ, ներքևի դեղը դարածքը շատ լավ գաղափար է։ Այս կողմը շատ հեռու չէ։ Panorama է նկարելու։ Շնորհակալություն։ Միջազգային քաղաքագետներից ավելի խելոք ենք։